Սական յուղի այդ նույնն է ոնց որ սիսը առանց մասիսի ոնց որ հայաստանի հավաքականը առանց հենոյի ոնց որ տնային տտեսուհիները առանց հնդկական սերիալի ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների ոնց որ ես առանց ապառիկների հասկացա՞ք Ուշադրություն այսուհետ գնելով Բայարսկայ յուղը դու կնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ եւ Արևմտյան Հայաստան Ոսվոր Ռուսնաս, ոտ էտ է դրուգոյա ծելը։ Ուսական յուղ բայարսկը է, համ համով, համ որակով։ Բարեբարականներ երկիր մեդիայի եթերում, կրկին երկիրը, երկիրը հաղորդաշարն է, Մենք շրջում ենք մեր հայրենիքում, մենք մեր գյուղերում ենք լինում, մենք մեր գյուղերում ապրող մարդկանց հետ ենք ծանոթանում, մարդիկ, ովքեր ապրելով գյուղերում երկիր են պահում, ընտանիք են պահում, հայրենիք են պահում։ Անցած անգամ մենք Շիրակի մարզի Արթիկի տարածաշրջանում էինք, հիմա եկել ենք Արագածոտի մարզ ու առաջին գյուղը, որ այցելեցինք, կոչվում է Նոր Արթիկ։ Նոր Արթիկը իսկապես մեր նոր գյուղերից է, եթե համատենք մեր հազարամյակների ու դարերի պատմություն ունեցող գյուղերի հետ, հիմնադրվել է 1890-ական թվականներին, պատմությունը հետևյալն է։ Իսկապես այն Արթիկը, որ հիմա քաղաք է, ժամանակին գյուղ էր, դիմում են իշխանություններին, բնական է այն ժամանակ ցարական իշխանություններին, որ մեզ մոտ անդադար ծրտահարություններ են, մեզ մոտ անդադար կարկուտներ են, ամեն մեր հողերը արդեն քչություն են անում, խնդրում ենք մեզ նոր տարած տրամադրել եւ ցարական իշխանությունը 60 ընտանիքի այս կողմերում տարածք է տրամադրում եւ նրանք էլ գալիս են ապրում են այստեղ սկսում են աշխատել հող մշակել իսկ այդ հողերը հիմնականում կապալով տրված էին այլ մարդկանց եւ նման մի պատմություն կա որ այդ կապալով տրված հողերի մի մասը որոշակի գումարի դիմաց հետ են գնում ու մինչեւ հիմա նոր արտիկուն բնակողները օրինակ այդ հանդամասը կոչվում են օդկուպ այսինքն այն որ գնել են իսկ գյուղում հիմա մոտավորապես իմ խորին համոզմամբ, հա, ոչ ավել քան 450 մարդ է ապրում, չնայած գրանցվածները 500-ից ավել են։ Մեծ մասը ապրելով գյուղում բնական է զբաղվում է դաշտավարությամբ, հողագործությամբ, անասնապահությամբ։ Կան տղամարդիկ, որ մեկնում են արտագնա աշխատանքի, ինչպես այս տարածքների շատ-շատ գյուղերում կան, գնում են աշխատում են, գալիս են տուն պահելու։ Դպրոց ունենք, որ այս պահին ունի 58 աշակերտ, թեև գիտենք, որ հիմա ամառային արձակուրդի շրջան է, 9 շրջանավարտ ունեցել ենք այս տարի, 7 կգնան առաջին դասարան, ունենք նաև նախակրթարան, գյուղի կենտրոնը սա է, երկրորդ աշխարհամարտում զոհվածների հիշատակին կանգնեցված այս հուշարձանը եւ նրա կողքին մի փոքր ավելի համեստ, բայց ավելի խոսուն խաչքարը արցախյան զոհերի հիշատակին։ Եվ այստեղ այս պահին գրված է 4 անուն՝ Սյոպ Արսենյան, Սամվել Մարկարյան, Սամվել Հայրապետյան եւ Կարեն Մովսիսյան։ Իդեպ Սյոպ Արսենյանի անունը կրում է նաեւ դպրոցը, մեր Նոր Արթիկ գյուղի 12-ամյա դպրոցը, որի մասին քիչ առաջ խոսում էի։ Բարեկամներ, մենք իհարկե շրջում ենք մեր գյուղերում առաջին հերթին հանդիպելու այն մարդկանց հետ, ովքեր ապրում են գյուղում, աշխատում են գյուղում, տուն ու տեղ են պահում եւ հայրենիք։ Տղերք, բարի օր։ Այն ինչի եք ասում կամերան անջատենք, բայց գեղեցիկ կադրերը թողնենք անջատենք կամերան։ Մենակուտելու համար եմ արտոչ։ Բա Արարիչը սրանց ստեղծել է հենց մարդու համար, չէ՞։ Ձեր անունը։ Աշոտ։ Աշոտ, ո՞նց ես Աշոտ ջան։ Ոչ, լավ եմ, շնորհակալություն։ Հիմա օրվա այս ժամին բերել եք ջրի համար երևի, հա։ Համ ջրի, համ էլ մարդ կա կտում է։ Հա, կտելու։
լիքը գյուղեր կա, որ ասում են, էլ ոչ խանը կաթելու, ոչ ժամանակ կա, ոչ նյարդեր կա, ոչ իրաստելու տեղ կա, չեն կտում։ Մարդկա ասենք կով չունի, ես ոչ խարի հույսը։ Ես նշանները մեկը կապույտ, մեկը սև, մեկը մանուշակալ է, որ չոգելուց։ Հա ես ամբողջը ձերը չի։ Չէ, ինգ ես տան ես ամբողջ։ Հա ոնց հա հերթով եք տան։ Հա հերթով է։ Հիմա ձերը քանիս տեն։ Իմը քիչ է, 10-ը դիմը։ Ձերի ձերոնց գույնի որ գույնը որն է։ Չկա, իմը 10-ը դե շուտ չաճնում ենք։ Ասում ես որը անգույն է իմնա, հա։ Իսկ յուղում առասարակ շատ են ոչխար պահում։ Առաջ հա, բայց մի չէ, հիմիկվա մասին է խոսքը։ Չէ, մի ամբողջ յուղում է 500-600 կիլո խազու ոչխար։ Դու քիչ չի էլի, որովհետև բազմից ասել ենք, հիմա էլ կրկնում ենք, որ շատ գլուխ ոչխար պահելը մեծ հաշվում։ Այս ժամանակ 3000 կիլո։ Մեր հողի համար վնասը ոչխար է, որ խոտերը այսպես արմատները ո՞վա, չես։ Հա, հասկանում եմ, Վաստան ջան, բայց ասենք մեր արդավայրը շատ էլի, հիմա 4 քիչ է մեր արդավայրը։ Շատ հողեր ունենք։ Հա, արդյոք։ Օրինակ այն սեփականաշ նորմալ ժամանակ ամեն տանը այսպես ասենք ինչքան հող ընկա։ Բաժին։ Բաժին 3 հեկտար։ Եղա բաժին 3 հեկտար։ Օ, 3 հեկտարը իսկապես քիչ թիվ չի, որովհետև գյուղեր կան 0.16-ի չափ է։ Դե դել հաշվի արեք, որ անջրդի հող է այստեղ։ Այդ 3 հեկտարը ի՞նչ բան է։ Հա, ես մանավանդ այս տարի կարող գտնել ավ մեկոմից երաշտ անձրևներ կտավ։ Ահա։ Հաշվի սրվելի։ Հասկացա։ Գյուղում ովքեր եք տանը ապրում, ձեր ընտանիքի մասին։ Ես կինս 3 երեխեք։ Ինչ տարիք են երեխեքը։ Աղջիկս 12-ս, մեծերս 9, փոքրս 7։ Հա, դպրոցական են, էլի։ Անտարուր արմամբ լավ եք։ Լավ եք, չեմ բողոքում։ Դե լավ, գործից չգցեմ, տարեք ձեր գառնային ոչխարը, վերջի գառը երբ եք ծախել։ Վերջի գառը չենք ծախ, մուդում ենք։ Լավ է, հա, հասկացա։ Վերջի գառը երբ եք մորթելու, լավ, տենց ասեմ։ Հա մի աղբերս գնացինք մեր յանը։ Ափսս ժամանակ չկա, շնորհակալություն։ Չէ։ Շնորհակալություն։ Մենք էլ գնանք մեր գործերին, մեր, ինչպես ասում են, մենք էլ մեր ոչխարներին։ Մենք նոր արդի հրաշալի գյուղում ենք։ Կարմի այն տեխնիկա է, կա վեմ, որ գերմանկա են ասում, վերջի տունն էլ է սեր, երևի բարի օր ձեզ, այն տեխնիկա էր գալի ձերներ, բարի օր ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք, հարգանքներ, ձեր մայրն է, այո, մերը սարունըտ ինչը, Արեքնաս, Արեքնաս, Արեքնաս թե Արեքնազան, Իբարիտի, Արեքնաս, Արեքնաս, ահա, բիսի, ահա, չէ, կարող է Արեքնազան, չի, ո՞նց է, շատ լավ, ասում եմ, որտեղ ես կողքնավ ու սենց անթատ խփում եմ, հա, հետը, ես Ռուսաստանի, լավ չի էլի, Ռուսաստանի ինչքա, կուկան, ես շատ լավ չի, ես գիտե, լավ է գիտանչն այնտեղ ես, հա, մի քիչ զգուշ խոսեմ, հա, ձեր հետ, Ո՞նց եք, կներեք ձեր անունը, Լյովա, ո՞նց եք Լյովա, լավ, այդ անկեղծ լավը լավն էր իրոք, հա, ինչ է, շատ լավ, որպես գյուղացի ինչ եք անում, ինչով եք զբաղվում, հողագործ եմ, Չորեն գարի, Չորեն գարի, կորնգա, օրինակ այստեղ տեսնքան որ գալիս էր նորին, որտեղից էր գալի, ինչ անելու, խոտ քաղ, գնաց դաշտը քաղելու, մեկին հող քաղեց, տարավ եկա, խոտ Ես սեպական եմ։ Ո, շատ ուրախ եմ, մայրիկ ջան։ Խոտքաղը հլը չի ավարտվել։ Չէ, ուղղակի գարի էր, լավ չէր բաները, գարին դարձրին խոտ էլի։ Այն ծղոտ է էլի, սենց ասաց, հա բանի։ Չփչանա։ Դուք ծորեն ու գարի եք անում հիմնականում։ Այո։ Քանի հեկտար։ 40 հեկտար ծորեն, 30 հեկտար գարի։ Այդ բոլորը ձեր գյուղի հողերն են։ Չէ, մեր գյուղի հողերը 860 հեկտար է։ 120 էլ Մարդկա ոսկի, արը, ես է արը, ես է հող եմ արը, 120 հեկտար։ Որտեղ? Ու մեր գյուղի տերիտորիան։
Այդ ամբողջը ձեր գյուղի տարածքում, էլի ձեր գյուղի վարչական սահմաններում են։ Այսինքն գյուղում վաճառողներ եղել են։ Վաճառողներ եղել են։ Այս խորտ է տալիս, մի ծախեք։ Հա։ Ու ասել եմ, եթե փոշմնեք, դու գալեք, ես ձեր հող կուտամ ձեզ։ Օրինակ հիմա ես ուզում եմ 5 հեկտար առնել, օրինակ։ 1 հեկտարի արժեքը ինչքան է։ $1000։ Հեկտարը $1000։ Դուք ժամանակին ավելի էժան եք առել երևի, երևի թե։ Քիչ եմ առել էժան, մեծ մասամբ էս 1000 եմ առել։ Լավ, ժամանակար 1000-ից գող։ Իրոք որեմ նախքին հողատերը գա ասի, լավա ջան, ներեգություն սխալ եմ արել, որ վաճառել եմ, խնդրում եմ հետ վաճառի։ Հլակին հող կա, ձևակերպած է չէ։ Բայց ինչի տակ եթե դուք եք աշխատում։ Իրոք էլի անկեղծ էլի։ Չէ, ուզեմ կան կապնին գերեն։ Հասար։ Մոդիկ մարտը Երևանը ապրում, ոչ մի գործ չէ, բամորություն։ Այ բամորություն, բամորություն, արի քեզ քու 6 հեկտար կուտամ քեզի, դու ցանե, դու քաղը։ Այն որ ասում են, փոքր էլ որ կրծած դու։ Այն որ ասում են գյուղում գործ չկա, այդ մի քիչ ես լավ չեմ հասկանում։ Գյուղում գյուղացու գործը, գյուղատնտեսությունը, դաշտավարությունը, հողագործությունը։ Ենօրի մաս կա։ Ենօրի մաս շատ կա։ Գործ ինչի՞ չկա։ Գիտես։ Ինի ջուրը կա, բանը կա, փոստանը տի պամիդոր, քիչի արդի, հայ տրելին պամիդոր, ես հասակին էլի ժողաժան քնեմ, ես արի լավ չկա։ Եք հայ տարեկան եք, որ մայրիկ հազի մի 70, հա՞։ Տարել չկա։ Դե կյանքի կեսը ապրել է էլի։ Տարել չկա, տարի չեմ անցել։ Չէ։ Իրոք հիմա էլ եք աշխատում, հա։ Փոստնի հիջ։ Շատ։ Մադի կտեսնի։ Հա՞։ Հիմա մեր օպերատորները շրջում են ձեր բոստանը, տեսնում են արեկտազ արեկտազ մայրիկի ձերքերի արդյունքն է։ Շատ հյուրնակ է։ Հա։ Իրոք։ Ինտերը արել հավատացիք։ Ես մի օրում ծերս գործի չեմ շումցել։ Թուլա։ Հիվանդանամ ճնշում ես բարսանա, չգիտեմ բան, չէ՞։ Ճնշում, աշում գոյություն ունի։ Ոչ մի բան։ Տեսողությունը ո՞նց է մայրիկ։ Հա՞։ Տեսողությունը։ Մի աչքի սաբերատ երիկ, քիչ թագի։ Հեի քինինգ։ Ինքան մարդկա մի աչքի աշխար գտեսնա։ Թողնի սելերնի։ Հիշողությունն էլ տեղն ու տեղնա, չէ՞։ Տոշնի հարցի իրան։ Ու քերոտ, յո քերոտ, վեր քերոտ, դասանի բարերը մի քիչ։ Ռուսերեն կարդացած կա։ Ճախորոքը ռուսերեն երևի կարդացած չլինեմ, չգիտեմ։ Ճախարակը ռուսերեն։ Հայերեն էլ։ Ռուսերեն։ Մանիր մանիր իմ ճախարակը։ Մանիր մանիր։ Պրայկա դիերտի սերտի սպիլուց գրադի պիրադիս նիտկա տոսի ցան նիժնի նմորը փուղիչ։ Ահա նիմրսա։ Մանիր մանիր իմ ճախարակը։ Մանիր քերեր հացու բարա քուրի ճոկան ուտա։ Տիգրանի գշուկա ճունի։ Հանդե գնու ու։ Չէ, հիշողության այդ հարց չկա փաստը։ Աբրի։ Կարևորը թորների անունները ճիշտ հիշում ես։ Հա։ Հաստատ 100%։ Քվերն էլ եմ հիշում, ի՞նչ չեմ հիշում։ Ես հանձնվեցի։ Բանակ էր դա։ Ես հանձնվեցի, հա։ Գնացի, շնորհակալություն, շատ հաճելի է։ Մեկ օֆ եմ, քնիկ, հյուրասիրին քելեք ու գնացեք։ Շնորհակալություն։ Բան չենք տա, մեկ օֆ եք ու դանք։ Այս քալինցիկ այդքան ձեռը ձեռը պինդ են, չէ՞։ Մեզ ավել բան չեն տա, ընդամենը մի կոֆե։ Չէ, շնորհակալություն։ Նոր արտիկը մայրաքաղաք Երևանից մոտավորապես 100 կիլոմետր է հեռու։ Երկու ուղությամ կարող էին գալ, մեկը Երևանից դուրս գայինք աշտարակի ուղությամ, Թալինով, հետո Գյուղերով գայինք այս կողմ, մյուսը Երևանից Վաղարշապատ, այնուհետև Արմավիր եւ դեպի Գյումրի գնացող մայրուղով եւ Բագրավան գյուղից աչանել։ Մենք խորհուրդ տվեցին այդպես էլ գալ, որովհետեւ ասացին քիչ թե շատ այդ ճանապարհն է լավ, բայց ինչն էլ ուրախալի, որ գյուղի երկու ուղությամբ ճանապարհներն էլ հենց այս պահին նորոգվում են, այնպես որ այդ հարցը լուծվելու է եւ օրինակ որ գյուղացիք ասում են տրանսպորտ չի աշխատում, գյուղից ճանապարհը որ կարգավորվի, հաստատ տրանսպորտն էլ կաշխատի։ Այլ խնդիրների հետ կապված պիտի ասեմ, որ խմելու ջրի հարցը արդեն մի քանի տարի է լուծված է, ջրաչափերը դրված են, շուրջօրյա խմելու ջրամատակարարում կա եւ այդ նույն ջրով նաեւ բոստաններն են ջրում, գազաֆիկացված է, գիշերային լուսավորություն կա, ոռոկման ջրի խնդիրը առկա է, որովհետեւ այո, մոտ 900 հեկտար վարելահողեր կան, բայց դրանցից
որևէ հեկտար կամ նույնիսկ կես հեկտար չի ողորկվում։ Ժամանակի ընթացքում եթե այդ հարցն էլ լուծվի, հաստատ գյուղացին իր ծորենն էլ գարինն էլ ավելի լավ արդյունքով կստանա։ Հիշեցնեմ, որ ծրագրի հովանավորն է Էլիտա ընկերությունը իր Բոյարսկոյի յուղերի տեսականիով, յուղ Բոյարսկոյի համ համով, համ որակով։ Գյուղամիջյան ճանապարհները, ինչպես բոլոր գյուղերում, սա գյուղի կենտրոնում մի խորթային տարիների շինություն է, լավ կարմիր ստուֆից, սրբատաշ ստուֆից կառուցված, այն թևի վրա հիմա գյուղապետարանն է, գրադարանն էլ էր, քիչ առաջ մտա, միայն աշխատողներն էին, ընթերցող չկար, այստեղ էլ հանդիսությունների սրան է, չնայած գիտեմ, որ պիտի նորոգվի, երևի միջոցներ կգտնեն, ուրախ և տխուր առիթներով հավաքում են այստեղ, գիտեմ, որ մի երեք օրից էլ լավ ուրախ առիթ է լինելու, բանակի քեֆ, տղեկից մեկը բանակը արդեն ծառայել եկել է, բարի օր։ Այն ինչ որ ասում էի ճիշտ է ասում, չէ՞։ Լերի վաստուց։ Ձեր անունն է։ Լյովա։ Լյովա, մի հատ է Լյովա է հանդիպել։ Հա։ Ձեր տունը որն է։ Հիմա վերևը դպրոց։ Եկե գնանք Լյովայից տուն, հլա հասկանանք Լյովան ինչ է անում, ինչով է զբաղվում։ Կարելի է Լյովա։ Թե անկոչուր եմ դառնում։ Հա։ Ձեր գնացի։ Ստից ծառնա մենք։ Ասում այստեղից սկսում է չաղ-չաղ թակավորի տիրույթները, հա։ Լավ բալը տեսա, սալորը տեսա։ Կարգու դեպքից հենց էլ բռնի ծառները ավելի կար։ Բանը գյուղացիք սիրում են, չէ՞, չափազանցնել, ասում է հո կարգու չէր, ամեն մեկը էսքան։ Էսքան չէր։ Իսկան է։ Այն ձկնորսը, որ ասում է խափողը շանտեղա լինի, աչքը էսքան էր, չէ՞։ Աչքը էսքան էր։ Հիմա այդ կարգուտը էսքան էր։ Էս տեխնիկան։ Էս տեխնիկան, էս Վասմինի մնի։ Հա, կոմբայնը իմն է։ Ուհ։ Ռեմոնտեր է, պատրաստ կայնացրել ենք, սպասում ենք քաղի։ Քաղը մի 10 օրից կսկսենք, հա։ Ավելի շուտ, մի շաբաթից։ Մի շաբաթից, հասկացա։ Անասուն։ Անասուն ունի, մե 4-5 հատ գով ունիմ, դաշտնի խոզեր ունի, 20-30 հատ։ Խոզերը պարտադիր գոմում եւ պարտադիր միայն կոմբինացված կերեն ուտում, չէ՞։ Ուրիշ ոչ մի բնական ոչ մի բան։ Սաղ արեստական։ Շունավոր։ Չեն չի ախպեր, մեր շեղաս կարին, ծորին աղղ կարում է։ Ահա, այդ ուրիշ բան։ Գարներ էլ եմ տեսնում։ Գարներ կադեղ, հա, երկու հատ ծախել ենք մնացել է դեղ։ Ինչքանով ծախեցիք այդ գարը։ 35-40։ 35-40 ինչ։ 1000 դրամ։ Ահա, կիլոգրամը։ Չէ, իվո ինք է կիլոգրամը։ Կիլոգրամը ինչքան։ Կիլոգրամը չենք կժերել, են ծարա բազար։ Հա, այսինքն աչքաչափով, աչքաչափով, նայեմ, կլինի մի 12 կիլո, հա, 12-15 կիլո, ասենք 35-40-45000 եկար։ Ու սովորաբար, երբ որ այդ գառը դառնում է արդեն միս, ավելի քիչ է լինում, քան վաճառողն ասում էր, չէ՞։ Հա։ Ինչ է ամիշտը տես դինը։ Ես չգիտեմ, չի դմաներ։ Մի օր չեղավ արդեն 12 կիլոգրամանոց գառ, պարզվի 14 է։ Լսի, Արնուղն է գալում, մի ճինեսն ծախողի Սած է չի անցնում, սենք մի դու էդել ես կարը արնիս։ 10,000 լավա։ Չէ, ես մեմ լավ չես, մեզ 20 տամ։ Ես իրեմ որ էլ ուրիշ արնող չի էլ իստ մեմ լավ տար, 20-ով էդի տար։ Դա 35-40 հա, մոտարատես կիլոգրամը մեծ հաշվով 3,000-ից մի քիչ ավել է էլի ստացվում, չէ։ Հասկացա։ Բայց ժիվո էլ են տանում, 1,003։ Հանը ես տղես հարսը Իրեք երեխա կինս, են մեր տղես է Ռուսաստան է, ստեջ է։ Ինչ կա Ռուսաստան։ Ես շատ։ Հիմա այն տղետ է լավ ապրում, որ Ռուսաստան մա, թե այն տղեն Ռուս տղա։ Բարձր մենք ստեղ ավել լավ ենք ապրում, քան ասենք, առավոտնից արի։ Բայց խեղճին ինչ եք, պանդուկ ծարք է, չի գալում, մախպեր ջան, չի գալում։ Ինչի, ռուսկին ունի։ Չէ, կինն էլ է հայ։ Ուհ։ Այստեղ արդեն մենք զորվել ենք, կարող է Եմիլիշկին էլ Դոնի Ռոստովում։ Չէ, չէ, չէ։ Ես մանչիկա։ Բայց կանչեն գա էլի։ Է, կանչենք, երեխեք է դինենք, ինս տեղ է, հմ ես պային։ Հա։ Սմը չեք ես տանք չենք։ Երեխեք լավ հայրեն գոնե խոսում։ Հա, երեխեք չորջի հայրեն խոսում։ Բայց կարոտում ես չէ, որ գնում։ Ես տեղ են, ես այս էր կան որը կեր տան 15-ի։ Շնորհակալություն։ Հաջողություններ եմ մաղթում, չէ, ցավում եմ, բայց տուն մտնելու ժամանակ չկա, որովհետև
մեր հաղորդումը նոր է սկսվել եւ մենք դեռ 5 գյուղ պիտի այցելենք միասին, դեռևս նոր արտիկում ենք։ Գյուղը փոքրել ոնց պատտում ենք դպրոցը կարծես անթադ մեր տեսադաշտում է։ Ես տունը պիտի մտեմ, ինչ կան գիտեմ, սա սերմնազտիչն է, ես էլ երևի աղաց, պարկերով մի խոսքով փոքրիկ բեռնատար ու ով պանին են ընդեղանում։ Նա ընդել պանիրն է, էլի։ Պանիր եք անում։ Ես մեր գյուղերում այս պրոցեսից բարբերաբար տեսնում եք, բայց ես դրսում վառարանի վրա բարև ձեզ։ Էսի լավ պայ եկանք, չէ՞։ Շատ լավ պայ եկակա։ Ձեր անունը։ Անայիտ է անունս։ Անայիտ, հիմա այն յուղը հանել եք, չէ՞, զտել եք։ Հա, ես այս յուղը հանած է, թել պանիրն ենք արդեն։ Այդ որ յուղը չհանեք, լավ յուղալի թել պանիրը մի չլինի։ Այդպես էլ էլի։ Կլինի, չէ՞, թե չէ թել պանիրները միշտ բանդս։ Չէ, երկուսն էլ լինում։ Յուղի վերջին կաթիլներս էս միջից քաշած, չէ՞։ Չէ, չէ, երկուսն էլ լինում։ Հիմա էս տակը վառացա, հա, վառարա։ Արդեն ինքը լրիվ եղավ, վերջ։ Դե հանենք, կախենք ինքը լավ։ Այ մի քիչ շուտ որ հասնենք այդ թելի պատը էստենք, հա։ Ինքը մի քիչ թթված կատ է։ Հա։ Հա, նախ մի քիչ պիտի ինքը թթված լինի, որ էս նորմալ թել պանիր լինի, եթե չէ չի լինի։ Հա, պիտի պարտադիր թթված լինի։ Ես մի քիչ էսքոն կանգնեմ, էլի, թե չէ տենց ինձ թվում է այդ Չէ, չէ, ինքը։ Ես եկա էսքով, որ այդ երման ջուրը անպայման իմ վրա լցնի, հա։ Չէ, չի լցվի, արդեն ջան, հաստատ չի լցվի։ Սրանից ավելի մանրը անում ենք, ուղղակի այն մի քիչ երկար process է։ Ու շատ կատի ժամանակ չենք անում։ Այս տունը ոնց որ բանը ձեր ամուսինն է կու։ Հա, Սեյրան է անունը։ Սեյրան, կներեք, էլի առանց թույլ տվության եկել ենք ու ձեր կնոջ հետ խոսում։ Ոչինչ։ Ուղղակի դրսից տեսանք այս լավ գործողությունը, եկեք, եկեք ծանոթանանք։ Բարի օր, բարի օր։ Սեյրան, դուք ինչ եք անում։ Ես շինարարություն եմ կենում։ Ենքում ձեր տղան։ Մեր տղան է։ Կամաս-կամաց ընտանիքը ավարտում է։ Պատերազմի մասնակից։ Բարևձեզ։ Ապրիլյան պատերազմի մասնակից, անունդ։ Հրայր։ Որտեղ էիր, Հրայր։ Ստեփանակերտում, Ղարաբաղ։ Վազգեն Սարգսյան մեդալով տուն է եկել։ Ուժ ու զորություն մեր բոլոր զինվորներին եւ Փարք ու Պատիվ բոլոր նրանց, ովքեր մեր հայրենիքի համար զենք են բարձրացել, հայ գնահապետից սկսած մինչև այս նոր զորակոչով զորակոչված տղաները, ինչ շինարարություն եք անում։ Հիմա էլ տուն ենք սարքում։ Ինչ։ Տուն։ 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 Այս փոքր է մեր տունը, մի քիչ։ Այս տունը, բայց ոնց որ ինչ-որ պետական կառույցի նման, հա։ Էն է պետական։ Էն ալ։ Հա։ Կենցաղի տուն, նախկին սովետական միության։ Հա, հիմա գնել ենք տուն ենք սարքում։ Տղայի համար։ Դե տղայի համար, բայց ում համար։ Վերջը մեկը մնա գյուղ։ Սա որ գնացին գյուղից, ինչ կլինի գյուղի։ Չէ, գնալ չկա, բա հələ գյուղն եք ասում, բա բոլորս հեռանանք հայրենիքից, մեր հայրենիքի վիճակը ինչ կլինի։ Դե այդ ենք ասում էլի, հիմնականում։ Ո՞վ կնստի մեր տեղը։ Հիմնականում պայքար է երիտասարդներին, որ գյուղից չհեռանան, չլեկեն գյուղը, ծաղկեցնեն իրանց հարազատ հայրենիքի գյուղը։ Գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվում ես։ Հա, անպայման։ Դա աշտանասուն, ագի, ոստան։ Ոստան։ Չգիտեմ, պանի, բան, ինչ ասես էլի, հա։ Դե կարկուտա ոչինչ, մի տարի էլ կարկուտ կգա, հիմա հոչենք հանձնվելու, ասենք։ Մեր հայրենիքի նման, թեկուս կարկուտից հետո գեղեցիկ հայրենիք ու երկիր չկա ոչ միտեղ։ Այս դպրոցում եմ աշխատում, աշխարհագրություն եմ դասավանդում։ Ամեն ինչով, տնտեսությունում ամեն ինչ։ Աշխարհագրոր են հայկական լեռնաշխարից, լավ դիրք ունեցող որևէ տեղ կա։ Չեմ կարա, ես չգիտեմ, ես շատ եմ սիրում Հայաստանը ու երբևիցե չեմ պատկերացնում, որ որևէ տեղ ավելի լավ կհարմարվեմ, քան մեր գյուղումն է։ Էդպես է։ Ինչպես։ Անին մեջ մոտ 4 կիլոմետր է մեզնից հեռու անին։ Անի ավերակներ էս գրանից է։ Մեր պապերը թույլ էին երկիրը թողեցին եկան։ Մեր սերունդը պիտի ավելի ուժեղ լինի ու
ամեն սերունդ որ 10-12000 քառակուսի կիլոմետր հայրենիքից հետ բերի, հաստատ մի քանի սերունդ հետո մեր գործերը ավելի ուժեղ կլինեն։ Միասնական չէին, հույսը ուրիշի վրա էին դրել, հույսը խաչի վրա էին դրել, զենք չէին առնում, լիքը-լիքը բաներ կան։ Դավադիրները շատ էին։ Դավադիրները գուցե շատ էին, չգիտեմ, հազար ու մի փաստարկ ու բացատրություն կա, բայց ընդհանուր առմամբ մենք պիտի այնպես ապրենք, որ մեր թորները, մեր ժառանգները մեր մասին խոսելիս 100 տարի, 200 կամ 1000 տարի հետո խոսելիս, ասեմ, որ 20-րդ դարավերջի ու 21-րդ դարի հայը ուժեղ էր։ Կարճացել իր հողին, ապրում էր իր հողի վրա, աշխատում ու քրտինք էր թափում հենց մայր հողի վրա ու հարգեղած դեպքում զենքը բարձրացնում ու զենքով երկիր էր պահում։ Այդ ժամանակ մեր թորները ավելի վստահ կասեն, որ մեր երկիրը աշխարհի ամենալավ երկիրն է, որ մեր երկիրը երկիր է։ Ուտելիքը առանց Բայարսկայի բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկայի յուղը, դուք հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուստաս, ոտ էտ է դրուգոյ է ծելը։ Ուսական յուղ Բայարսկայը, համ համով, համ որակով։ Առանց Բայասկայի բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկայի յուղը, դուք հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուստաս, ոտ էտ է դրուգոյ է ծելը։ Ուսական յուղ Բայարսկայը, համ համով, համ որակով։ Բարեկամներ, եւս մեկ ողջույն Երկիր մեդիայի եթերում, Երկիրը երկիրը հաղորդաշարն է։ Այս անգամ Արագածոտնի մարզում ենք, եկել ենք Թալինի տարածաշրջան, քիչ առաջ Նոր Արթի գյուղում էինք եւ շատ մոտ 2 կիլոմետր դեպի այս կողմ եկանք, Սուսեր գյուղն է։ Սուսերը մեր Հայաստանի Հանրապետության փոքր գյուղերից է, հիմա ապրում է շուրջ 180 մարդ, դպրոցում ունենք 24 երեխա, այս տարի շրջանավարտ չենք ունեցել, ընդամենը ճիշտ է 12-ամյա դպրոց է, բայց 6 կոմպլեկտավորված դասեր ունենք, բայց ուրախալի է, որ այս տարի նոր ուսումնական տարում 5 երեխա կգնա առաջին դասարան, ասում եմ ուրախալի է, բայց ցավալիորեն պիտի նշեմ, որ գյուղի կեսը կամ գյուղի տանտաների կեսի կողպեկները դռները փակեն, 85 տուն կամ մոտավորապես դրա 40-ից 45-ում մարդ չի ապրում, թողել գնացել են։ Գյուղում հիմնականում ապրում են մշեցիների զավակներ, ստացվում է այնպես, որ գաղթական մշեցիների զավակները հիմա էլ դարձել են գաղթական, բռնել են պանդուխտի ցուպը ու գնացել են հաց ու երջանկություն փնտրելու Ալթայներում, Մոսկվաներում, Ռոստովներում, Եվրոպաներում ու չգիտեմ էլ որտեղ։ Սա ցավալի է իհարկե։ Գյուղի մասին ասեմ, որ ճանապարհը քիչ առաջ Նոր Արթիկում խոսում էի, այսպես է անցնելու և ուրախությամբ եմ նշում, որ աշխատանք էր տարվում, որոշ ժամանակ անց այս հարցը կլուծվի, գազաֆիկացված է, խմելու ջրի խնդիր առհասարակ չկա, թեև միակ ցայտ աղբյուրից ես նայեցի ջուր չէր գալիս, բայց դա լուծելի խնդիր է, համոզված եմ հարցը կլուծվի, թիվ մեկ խնդիրը ոռոգման ջրի խնդիրն է, թեև ժամանակին համակարգ եղել է, բայց մի քանի տարի առաջ այդ պոմպակայանի հիմնական աշխատող դետալները շարժիչի հետ միասին գողացել տարել են, բավական մեծ ծախս է դա իրենից պահանջում, թեև ասենք, որ եթե նույնիսկ պոմպակայանը աշխատեր, ոռոգովի ջուրը, եթե պիտի այնքան թանկ ինքնարժեք ունենա, հաստատ գյուղացու
ուժերից վեր է, այնպես որ այդ խնդիրը կա ինչպես հարակից բոլոր գյուղերում։ Եթե դա օրինակ պոմպակայանը աշխատելու ռոռոկվեին դաշտերը ավելի քան 110 հեկտար ռոռոկովի դաշտեր կունենային, տեխնիկայի առումով գյուղը բավականին հագեցած է, 6-7 միայն հնձով կոմբայն ունեն, շարքացաններ ունեն, տրակտորներ ունեն, գութաններ ունեն, այնքան շատ, որ նույնիսկ մեխանիզատորները գնում են նաև մյուս գյուղերում են աշխատում։ Իսկ նաև ովքեր ապրում են գյուղում, ուզում են իրենց գյուղը պահել, ուզում են իրենց գյուղը շեն տեսնել, ուզում են մեր հայրենիքը շեն տեսնել ու բանդուղտ ու գաղթական չեն դառնում։ Փորձում են ուժեղացնել երկիրը, հզորացնել երկիրը, որպեսզի մենք ավելի վստահ ասենք, որ մեր երկիրը երկիր է։ Հուշարձաններն էին այն երկրորդ աշխարհամարտում զոհվածների հիշատակին, խաչքար 20-րդ դարի անմեղ զոհերի հիշատակին, եւ ցեղասպանություն, եւ երկրաշարժ ամբողջահաշվենք եւ պատերազմ, ու նաեւ զորավար Անդրանիկի կիսանդրին, որ տեղադրվել է 91 թվականին, հենց այս առաջին տունն էլ մտնենք, մարդը լավ մեծ բակ եմ տեսնում, օհ, կոմբայն, մեծ տրակտոր, այն որ ասում էի գյուղում շատ տեխնիկա կա, ահավասիկ դրավականայից մեկը, բարև ձեզ։ Աչքը չի դիպչելու, աչքով չեն տալու, եղածը թող լավ պահպանվի, բարև ձեզ, ձեր ընտանիքն է, այնտեղ էլ, մեկ երկուսը դառնա, երկուսը չորսը, ապրես, մի կոմբայն ունեք, հա, այս կոմբայնի համար, բայց հիմա աշխատանքային շրջան է, հա, դուրս չեն գետում, մեր գյուղերն են քշում, այդա մի երկու լիրեկորից կսկսվի արդեն։ Անունը։ Խաչիկ։ Խաչիկ, այն ասում են զանգեն խաչիկը կամյատ։ Հա, այդա, այս ասա սեզոնը կսկսվի։ Սորենի արտը հնձի խաչիկ ջան ինչքանով կհնձես։ 10,000 էլի մեր մոտ։ Բայց վառելիկը ինձ ասաց։ Հա, հա։ Իսկ եթե վառելիկը քեզանի։ Դե վառելիկն էլ ինու կեսա հիմա մի կանեստերը։ Ի խոսքով 20,000։ 20,000 փող եղնում, հա։ Գարին էլ ծորենն էլ նույնա, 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 տարբերություն չի։ Կորան կառնել են, չէ՞, ոնց է ցանում։ Հա։ Այս տեխնիկան, այս ո՞րն է։ Այդ հարտեսն ո՞մա էլի հողը։ Հա։ Էլ ինչ ունես, եղբայր։ Մեկը խոզա, կովա, դենց էլի անասնապահություն։ Ահա, խոզուկ դեն տեսանք, ապագա խորովածները, հա, այսպես ասենք։ Հա։ Շատ ունես։ Հա, մի 50-60 հատ կա էլի։ Նորմալ է։ Մի տղա ունես, մի աղջիկ ունես։ Հա, մի տղա։ Մի տղա, երկու աղջիկ։ Մի տղա, երկու աղջիկ, հա, մի աղջիկ եմ չտեսա։ Այդ որ ընեն երկու տղա, երկու աղջիկ։ Կարելի է, հա։ Լավ կամ ինչ, հա։ Հա, դե մեր օջախտերում ինչքան շատ երեխա լինի, այնքան լավ էլի։ Այս տունը, այս դիմացի մասը ոնց որ նոր է սարքած։ Հա, անցած տարի եմ ավելցրել։ Հհ։ Փոքր էր մի քիչ, ավելցրեցինք։ Դե հա, բա որ չորրորդն էլ ծնվի, հլեցի ավելի ավելան է, հա։ Տուն բան լինում է, չէ՞, այս նորմալ է, հա, լավ է։ Հա, դե նորմալ է, տեխնիկան ինքը իրան պահում է, մի քիչ էլ քեզի է պահում դենց։ Դե մի քիչ չի, պիտի նորմալ պահի։ Հա, նորմալ է։ Իսկ դու ինչ կցեփական ծորենի գարու դաշտերում ես։ Հա, ունեմ։ Այս տարվա բերքը այս տարի երևի մի քիչ հաջող չի, հա, բացը լա չեն քաղել էլի, քաղեն Կերևա։ Դե վարպետ կոմբայնավարը այն արդեն աչքով որ նայում է, կասի չէ։ Հա, դե 15 հեկտար ցենտները, 20 ցենտները։ Դե մի 20 ցենտների հույս ունենք, պետք է որ պայի։ Անցած տարին, բայց օրինակ անցած տարի լավ տարի է, հա։ 50-60 ցենտներ էլ քաղել ենք։ Հիմա ջրդի հող է մեր մոտ։ Հիմա գիտեք, չէ՞, մեր հերոստատիտողը, որ ուշադիր մեր հաւորդները նայում է, մտովի տեղափոխվում է անցած տարվա հաւորդներ ու տեսնում է, որ գյուղացին ասում է, «Ա, դե այս տարի ոչինչ, էլի, այտենց»։ Հա։ Մեկի բերանը լեզուն չէր պատտվում, ասի, որ անցած տարին լավ տարի է։ Չէ, անցած տարի շատ լավ տարի է։ Այո, մի տարի ասում են, որ ասում են, անցածը լավն էր, այս լավ չէր, ու այտենց ամեն տարի համ։ Հա, հետա։ Մեր հայերի խաշը։ Չէ, իրականում 18 թվականի բերքը համատարած Հայաստանի բոլոր մարզերում լավ էր, իսկ 19 թվականին երաշտ է։ Ոչինչ, այդպես էլ կլինի, կարկուտել է գալիս, կարկուտել է վնասում, բայց տեսնում գյուղում բավականին նաև մեծ ուզերիներ ու ծառեր կան։ Հա, այդ ընկույզները հին են, բայց կա թազա տնկած, այս թազա տնկած ծառը մի, երևի 10-12 տարվա ծառը։ Օ, վատը չի, հա, պատուղը աչքով չտան։ Հա, այս տարի լավ է խնձորը, այդ մել պոպոկն էլ Սաղ։ Այդ կարկուտը գյուղի վրա չէ կա։ Չէ, գլա շատ քիչ այն վաղ դլա փոքր էր, վնաս չի տվել դենց։ Հասկացա։
Արդեն լավն է դի մեր երկիրը ինչպես ասում են, չէ՞։ Հա, 100%։ Այս սուսերնել են փոքր գյուղերից է, բայց ճիշտ են ասում, չէ՞, որ ամենալավ գյուղն է Աշխարհի։ Լավ գյուղ է, հա։ Շատ ենք սիրում մեր գյուղը։ Լավ գյուղ է։ Քո պապերը եկել են Մուշից։ Հա, Մշու գյուղերից են էլ եկել։ Չես ուզի, չէ՞, որ քո զավակները, թոռները երկիրը լքեն, բանը։ Չէ, բնական է, չէ, բնական է, չէ։ Մեր երկիրը լավն է։ Մանավանդ մեր գյուղը շատ լավն է։ Շնորհակալություն։ Աբրեք։ Շնորհակալություն բոլոր նրանք, ովքեր մտածում են երկրից հեռանալու եւ հույս ունեն, որ դրսերում այդ հացն ու երջանկությունը հեշտությամբ պիտի վաստակեն, հավատացեք, որ նման բան կարելի ասել չկա։ Գնացողների մի մասը հաջողում է, մյուս մասը դառը քրտինքով պարզապես գոյություն է պահպանում։ Ճիշտ է, երևի թե երկրում քրտինք թափելը ու հայրենիք պահելն է։ Մի շեն ու հարուստ տնտեսությունն ենք եկել, կասեք հիմա Մորովն ով է։ Մորովը Սուսեր գյուղի միակ եզդու անունն է։ Մորովը, այսինքն միակ ընտանիքի հայրն է, գլուխը եւ իր տղաները անունը Շաքրո, Շաքրո եւ Արաս։ Արասը թե զը։ Արազը։ Արազ։ Շատ եզդիներ կային գյուղում։ Շատ կային, մե 7-8 ընտանիք կային, գնացել են, հիմա մինակ ես եմ մնացել իմ հայրական օջախի վրա։ Հա։ Ուր են գնացել։ Գնացել են Ռուսաստան։ Ինչ են անում։ Հաց, իրանց հաց որոնելու թե հայտադելու թե ինչ, գնացել հանգիստ, հանգիստ կյանքին, մենք էլ մնացել ենք ստե չարչվենք, բայց մեր Ռուսաստանում բա հանգիստ կյանքը։ Բայց մեր մեր երկիրը չենք թողի, չեն գնա, այ ես ստե ծնվել, մեծացել ու չեմ էլ գնա իմ հայրական օջախից, չեմ գնա իմ հայրիկը, մայրիկը։ Շատ գործ է իրանում, ես ինչ ես կառուցում։ Սա անասնա, քանի որ անասուն ենք պահում, սարկում ենք ջաղաչի տեղ, որպես այդ աղացած կոմբիկումը, այդ գարին, գարի ալուրը, թեպը ամբողջովին լցնենք այդտեղ, որպեսզի ավելի հարմարավետ դարձնենք մեր այս անասնա պահությունը։ Արաս, դու ինչ ես այսօր անում։ Մենք էլ այսօր այսօր ինչ ես արել, էլի տենց ասեմ։ Անասն ենք պահել դաշտում։ Եվ ինչ, եկել ենք, որ մեր երկիրը մնանք ստեղ, շենացնենք, ես ու աղբերս էլ իրար հետ երկիր դարձնենք։ Լավ է, որ այդ նույն նախադասությունը ոչ միայն հայերի շուրթերից է հնչում, նաև մեր երկրում ապրող մեր եղբայրների, եզդիների, ովքեր իսկապես մեր հայրենիքը, Հայաստանը համարում են նաև իրենցը։ Կեցեք, տեսնում եմ, որ հարուստ տնտեսություն ունեք, օրինակ քանի կով է։ Ով ասի, ով ասելած պատասխանատու։ Հայրիկն է, դե որ ասած 12 կով։ Մի 30 ցուլիկ։ Այն անեկդոտ կա է, որ ես դինել ինչ եզդի, որ ոչխար չունենա, ոչխար ունեք։ Ոչխար։ Դե ոչխար ունենք, քանի որ բարենպաստ չեն պայմանները մեր համար, եւ ձերքի, այսպես ասած, ձերք չես տալիս սպայելը, որովհետեւ այս արտանման խնդիրներ կային, ձերք չես տալիս, եւ մեր այդ տանջանքը ամբողջ այդ անասնապահությունը ոչխարի ոլորտում մեզ ձերք չես տալիս եւ անցնենք խոշոր։ Այն չի սպառվում։ Չի սպառվում, առաջ չես սպառվում եւ այդ մեր մոտ, քանի որ այդ պայմանները ձմեռը երկար է տևում, այդ պայելու գործընթացը շատ երկար է տևում եւ ձեր չես տալիս, էլի դրա համար էլ հասկացա։ Բնականաբար բնականաբար խոշորը ավելի երկրի հողի բուսականության համար ավելի ձեռնտու է խոշորը, թող ոչխարը պահվի մեր հայրենիքում, մեր երկրում, բայց ոչ շատ մեծ քանակությամբ։ Իդեպ ասացի ու տեսա, որ մի քանի գառները այնուամենայնիվ կա, չէ՞։ Մորով, ընտանիքում քանիցն եք, երկու տղան իմացա։ Երկու տղա ունեմ, հա, կինս, հարսես, թորնիկես։ Հարս։ Հարսել ունեմ։ Փոքր է։ Ինչի՞ դուք այ տարեկան եք։ Սիրած է։ Հա։ Ես 19 տարեկան։ 19 տարեկանում ամուսնացել ես։ Կինը հայ թե եզդի։ Եզդի է։ Մեկ-մեկ տեսել եմ, որ հայ եւ եզդի ընտանիք։ Հնարավոր է։ Ամինչ էլ հնարավոր։ Հիմա դե Հա, հարց որտեղից բերեցիք։ Սարդարաբադից։ Երկու տղա ունեք։ Երկու տղա, մի աղջիկ, աղջիկս էլ ամուսնացած է։ Հա։ Մի հատ տղա էլ աղջիկս ունի։
Pastan erku tor mu nez? Erku tor. Erku poklin amstanser mi nacelim menzim? Menzim Rusastan eldoğeye. Rusastan? Biran el amstansın. Hopar ne diyor musun sen? Te gnatsi, vopesiud. Evet, te da dat. Hıma horakpayırdat, kam horakpayır ne de ten aveli laf teğ, aprum yev aveli laf kem, aprela kirpunen te duk. Անկեղծ մի այն։ Որ անկեղծ խոսանք Ռուսաստանում արդեն իրանց հարմարությունները ավելի է ձեռք տալիս։ Ինչո՞ւ են զբաղվում, ինչ են անում։ Իրանք զբաղվում են այդ խոշոր շինարարությամբ, ֆերմաներ ունեն այդ շատ բարձր խմբականակով անասուններ են պահում։ Հա, էլի անասնապահությամբ։ Անասնապահությամբ են զբաղվում, ունեն իրենց բիզնես ցանցերը, ունեն իրենց խանութները, տարբեր։ Այս տղու մտքին գնալ կա ինձ թվում է, հա, թե չէ։ Չէ, գնալ չկա, որ գնալը նես չի գա, բանակից հետո չի։ Հաջողություն, հաջողություններ եմ ավտում, պինդ լինեք, առողջ լինեք, ամուր լինեք։ Թորնիկը չես նկարում։ Ո՞րա թորնիկը։ Հեսա գնանք տուն նկարի։ Չէ, տուն մտնելու ժամանակ չունենք, եթե թորնիկին հայրիկը կբերի, իհարկե թորնիկիս էլ։ Մի կադր էլ բնականաբար թորնիկին կտեսնենք, անունը դրեն Մորով, հա, հորը Ասատ, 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 Ասատ թորնիկին էլ տեսնենք։ Բարի օր։ Մի քիչ առաջ որ անցնում ենք, տեսա ստեղ ինչ-որ շինարարություն եք անում, թե քանդում եք, թե սարքում եք, ինչ շինարարություն եմ անում, պահեստեմ սարքում, վաղը վեր քաղենք, բերենք բարոխերով լցնենք ես։ Քիչ առաջ ես ասում եի, որ բանը գյուղի տան, գյուղի տաների կեսը փակ է, բայց լավ է որ նաև չէ, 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 աշխատող մարդ ապրում է, ախպեր ջան, ինչ է փակ։ Դու այդ ակնա ես, բարոյցես։ Ես էլ եմ ասում, որ ամենալավը մեր երկինն է։ Մեր տունն էն կոմի վրա, այն է 2000-ի չէ։ Ա, չէ, կոմից եկաք դրա համար։ Ես ինգերոջ տունն էի մտել, շինար ինքն էլ է շինարություն ենում։ Հա, երկ հոգով էի աշխատում այդ։ Հա, տղես է, տղես է դա։ Տեսավ ձեզ, երևի մտավ ներս, ամաչին։ Է, բոբա է, քիչ է։ Ամնդ է սա։ Երիշ է աննը, սա։ Երիշ ինչ է դառնալու սա, ասում եք։ Եսի պայստ եմ սարքել, ախպեր ջան, գարաժ է։ Ահա, լմի լոպը։ Պայստ առաջ պայստ։ Լարի, ստեն տեսնենք։ Էս տակը ինչ է, էս էլ հա։ Էդել պատվալն է, առաջն պայստ եմ սարքում, հետագան տեսնենք էլի։ Կիսասառնարանային վիճակ էլի սենց ասած։ Էսի ասենք մի քանի երյա չարած է եղել, սենց բացի թողը շենք էր էլի, տերը այդտեղ չի Ռուսաստանում էր, նոր եմ գնել անցած տարի։ Ինչ խաղ որա։ Էսի $2,500 եմ առել։ Էսքան է թե էս հողը բանը։ Մի 25-րդական էլ հող ունի։ Հա։ Եթե հիմա ուզում եմ, ես շատ գիտեմ, նպատակներ շատ կա էլի, տեսնենք Աստված աջողի։ Ինչա պահվել ուստը։ Այստեղ ծորեն գարի եմ լցելու առաջան, բայց հետագայում ուզում եմ խանութ սարքեմ։ Ծորեն գարու խանութ, թե ինչ ասեմ։ Չէ, ասենք մտերային։ Բա, որ ես գյուղում ես հասկացա խանութ չկա, որովհետև չկա խանութ։ Ուզում ենք մի բան գնել, կարևոր չէ, բայց հասկացանք որ խանութ չկա։ Անաստապահություն զբաղվում եք դուք։ Այո, ես շատ-շատ եմ փաղում։ Մոտ 15 հատ մայր խոզ ունեմ, մի շատ եմ փաղում։ Մի 15-20 հատ խոշոր ունեմ։ Հա։ Գյուղի ամենաշատ պահուներից մեկը ես եմ։ Հա, լուրջ ֆերմեր ես, հա։ Չէ, ֆերմեր չեմ, բայց փոքր տնտեսություն է, բայց փաղում եմ, էլի։ Չարչերվում ենք։ Ովքեր եք ապրում տանը։ Տանը ես եմ, կինս է, տղաս, աղջիկս։ Փոքր են հենց երեխեք։ Հա, տղես նոր է ավարտել դպրոցը։ Շուտով բանակ, հա, գնա աղջիկս էլ մանկավարժականի 3-րդ կուրսում է։ Հա, այսինքն փոքր չէ, մեծ մարդիկ են, էլի։ Դե տղային բարի ծառայություն, երբ որ ժամանակը կլինի, գնանք տուն, գնանք տուն։ Այ, ինքան շատ կուզենայի, որ շատ ժամանակ ունենայինք ու բոլոր տները ունեմ ստեղած։ Դե յուղացին պիտի մեղուլը, մեղրը հələ չեք քարում, չէ՞ շուտ։ Չէ, հələ շուտ է։ Այս տարի այդքան բերկել չկա, այս տարի անձրև քիչ է գավ էլի, սպասվածից քիչ բերկ ունենք, բայց ամենայն դեպս յոլա կգնանք էլի։ Տանը կհերիքի։
Շնորհակալություն, հաջողություն, ինչ որ ձեռնարկելեք, այն որ ասում եք նպատակներ շատ ունենք, այդ բոլոր նպատակներն իրականանան։ Ծրագրի հովանավորն է Էլիտանկերությունը Բոյարսկոյի յուղերի տեսակարնիով, յուղ Բոյարսկոյի համհամով, համորակով։ Լավ է, իսկապես խանութի տեղ կդառնա, որովհետև կենտրոնական փողոցն է։ Իսկում ինչա։ Ա, լավ, հասկացանք, այս պարզ ապրանքափոխանակություն չէ, երևի այն ինչ են բերել։ Ինչ ես վերել, ինչ է իկան։ Մեր շուկ, ոչ կամիսյոնը մունինք, ոչ խանութը մունինք, մեզի ինչի տեղ են դրե։ Ով։ Ով պետությունը։ Ոչ է ճանապարհ ունենք։ Դրբի տակ էլ ես ընկա, չէ, ճանապարհները ասել եմ սարկում են արդեն։ Սարկում են, գոտո սարկեն։ Չնայած սարկեն էլ մեկենա ունենք, ասենք թալի դառնա։ Վերջացավ։ Լավ, առևտրին չխանգարենք ստեղ, ինչ կա։ Ա, ստեղ էլ եմ տեսնում շինարարական ցեմենտ եւ այլն եւ այլն։ Բարի օր։ Կարելի է։ Սենց արդեն այնքան ենք բան եղել մենք, որ սենց ուր ասես մտնում ենք, էլի բարև ձեզ։ Ինչ էս առևտուր եք անում ցեմենտի, թե՞։ Չէ, շինարարություն։ Հա, շինարարություն։ Աստեղ եք շինարարություն անում։ Հա։ Քանդել եմ լրիվտները։ Այն լավ է, երբ որ տեսնենք մարդիկ քանդում են եւ շինում։ Ու։ Եսի հին հողից պատեր է եղել, հին ծածկա եղել։ Մի քանդում ենք նորից ցեմենտով, կաջով, ամեն ինչով նորոգել։ Ահա ավելի հիմնավոր։ Ձեր անունը։ Արայիկ։ Արայիկ, Արայիկ երևի սա եղել է պապական հայրական տուն, հա՞։ Ահա հենց երբ բաժանվել է իր ծնողներից եկել է, առաջի շինությունը էս է եղել։ Են միշտները քանդել եմ ժամանակին, հիմա էլ էս ծրագիրը։ Դրսում նստած էր ձեր հայրը, հոդեմ չի։ Դեմա, ի՞նչ է։ Այդ է, սարկածը քանդում եմ, դեմա։ Այդ տղա էս ինչ է սա, իմ սարկածը քանդում ես բան։ Էլ չի մանում, որ հայրը հաստատ ավելի լավ բան է սարկվում։ Հա, բա լրիվ նորից սարկում ենք։ Դա գիպսակարտոնով ժամանակը քիչին արարել է, ոմանամ ամինակ լամինատն էս ծեռները։ Այդ լավ է, մեզ հատկապես ուրախացնում է այն փաստը, որ գյուղացին, եթե գյուղում իր տունը նորոգում է կամ նոր տուն է կառուցում, հաստատ գյուղը թողնելու մասին չի մտածում, էլի։ Չէ, ես ահագին հողեր ունիմ առած 25-30 հեկտար մշակում եմ։ Մեխանիզացիա ունիմ ահագին 3 հատ հացի կոմբայն, գերմանկա, թե 150 Այդ ձեր մայրիկն է բողոքում ընդ։ Մայրիկը, մայրիկը, դե մեծերը պիտի բողոքեն Վարդան ջան, այդպես է։ Ասում են սովետի ժամանակ սենց, այնպես բան, չէ՞։ Բայց սովետի ժամանակ սեփական տեխնիկա բնականաբար չունեի։ Սեփական հող։ Մենակ Վոլգայից, մենակ Վոլգայից են ակայնածը հայաթը, որտեղ Ա, գազ 24 տեսակի։ Այդ դրանից բացի ուրիշ բան չեն ունեցա։ Հիմի ակին 2 հատ Բելարուս, Պրես, Շարկացան, գյուղգործիկներ, կոմբայներ, տրակտորներ, հեկտարներով հող, հեկտարներով հող, առեր են անասուն, անասուն էլ ակին անասուն ունիմ 20-30 Չէ, այդ կան չէ, բայց լավ է, էլի, բավարարում է մեզ։ Մենք մեխանիզացիայով ենք զբաղվում հիմնականում, անասուն այդ կան բան չի։ Այն որ գյուղացին առավոտից իրիկուն աշխատում է, դա պարզից էլ պարզ է, փաստ է, որ ամեն օր է չարչարվում ու տարվա 3-4 5-ից գելնինք, մինչև 20-10 աշխատում ենք։ Ու ոչ մի արձակուրդ։ Չէ, ի՞նչ արձակուրդ, մենք պետք է մեզի արձակուրդ։ Արձակուրդը ծմերն է ելում, այն էլ անասունը կապում է։ Հա, ու անասուն ինչ ես ասելու, գնացինք արձակուրդ մի շաբաթ։ Չէ, ծմերն էլ անասունը հետ ենք զբաղում։ Տեխնիկաներն ենք նորոգում։ Ինչ որ ձեռնարկել եք, այս տարի ավարտեք, հաջողություն եմ մաղթում, պիտի մեր օջախները շեն լինեն, որպիսի մեր երկիրն ու հայրենիքն էլ շեն լինի ու շեն լինի։ Տեսնում եմ, ամեն ինչ էլ արվել է, միջնապատերը շարված են, հատակի սվաղը արված է, կամաց-կամաց մնացածը կարվի։ Մեր շեն ընտանիքներից, մեր շեն օջախներից է կախված մեր հայրենիքի շենությունը։ Վաղուց ասված է, մենք էլ ասելով պիտի կրկնենք ու կրկնվենք, որ ամուր ընտանիքներով ամուր հայրենիք է լինում, շեն ընտանիքներով շեն հայրենիք է լինում։ Ուժեղ
հզոր ընտանիքներով էլ ձևավորվում է ուժեղ ու հզոր հայրենիքը։ Ու մի ընտանիքում եթե կա սեր, միություն, միաբանություն, ուրեմն մեր երկիրն էլ այդպիսին պիտի լինի։ Իսկ մեր երկիրը աշխարհի ամենալավ երկիրն է, մեր երկիրը երկիր է։ Ուտելիքը առանց Բայարսկայի բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց Մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց Հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկայի յուղը, դուք հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուսն ասի, ոտ էտ է դրուգոյ է ծելը։ Ուսական յուղ Բայարսկայը, համ համով, համ որակով։ Առանց Բայարսկայի և բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց Մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց Հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկայի յուղը, դուք հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուսն ասի, ոտ էտ է դրուգոյ է ծելը։ Ուսական յուղ Բայարսկայը, համ համով, համ որակով։ Եվս մեկ ողջույն երկիր մեդիայի եթերի, շարունակում ենք ձեզ ներկայացնել Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզի Թալինի տարածաշրջանի գյուղերից։ Երկու գյուղում եղել ենք, Նորարթիկը, Սուսերը, հիմա վատ ճանապարհով, շատ վատ ճանապարհով, ընդհանրապես մոտավորապես 2-3 կիլոմետր սլացանք մոտավորապես 25 րոպեում և հասանք Ցամաքասար գյուղ։ Բայց ճանապարհի մասին այլևս չեմ խոսի, որովհետև գիտեք, ճանապարհները արդեն այսօր անդրադարձել ենք, նորոգվում են, հենց հիմա էլ աշխատանքներ են արվում և որոշ ժամանակ անց այս խնդիրը առհասարակ դուրս կգա։ Ցամաքասարը էլի մեր փոքր գյուղերից է, հիմա մոտավորապես 370 մարդ է ապրում գյուղում, այս կողմ գնացող ճանապարհը Զարինջան է, մենք հետո Զարինջայել ենք միասին ձեզ հետ գնալու, ունենք այստեղ մի դպրոց, ուր ընդամենը 9 դասրան են սովորում, այսինքն հիմնական դպրոց է և 26 աշակերտ ունենք, եթե իհարկե 10, 11, 12 դասրանները լինեին, այդ ավակ դպրոց գնացողների հաշվին, բնականաբար այդ թիվը մոտավորապես 40-ի կմոտենար, բայց որ գյուղից նաև շատ հեռացողներ են եղել, ակնհայտ է, ակնհայտ է նաև, որ շատ-շատերը գնում են արտագնա աշխատանքի, բայց նաև փաստ է, որ կան մարդիկ, որ ժամանակին ամեն տարի գնում էին, հիմա արդեն հասկացել են, որ պիտի մնան գյուղում, ապրեն գյուղում և այստեղ փորձեն վաստակել իրենց ապրուստը, ունեցվածքը և այստեղ մեծացնել իրենց ահավակներին։ Գյուղի խնդիրների հետ կապված պիտի ասեմ, որ ոռոգման ջրի խնդիրը կա, ինչպես մնացած գյուղերում մեր ոռոգովի դաշտեր չունենք, ժամանակին է, ինչպես ասում են, սովետի ժամանակ է եղել, ու նաև ինձ ասացին, որ մեր ոտքը այսօր այս գյուղ բարի էր, որովհետև գիշերային լուսավորության տենդերը այսօր հայտարարվել է, հաղթող է եղել և շատ մոտ ապագայում նաև այս փողոցները կլուսավորվեն։ Խմելու ջրի խնդիր առհասարակ այս գյուղում չկա։ Մենք Ցամաքասարում ենք, Ցամաքասարում ի տարբերություն մյուս գյուղերի ես մի քանի անգամ եղել եմ, վերջում կասեմ։ Ցամաքասարը երկնքից որ նայում ենք մեր թռչող տեսախցիկի միջոցով, համատարած ծառաստան էր, ու դա իհարկե գյուղացիների օգտին է խոսում, հիշենք, որ ոռոգման ջուր չկա, կամ անձևա ջրերն են հավաքում մի կերպ, եթե անձև է գալիս կամ էլ հենց խմելու ջրով, բարի օր ձեզ, մեկ էլ երկնքից տեսանք, որ ստեղ շինարարություն էր ընթանում,
Կարելի է։ Դենինք բդի ապրենք վերջ։ Ո՞վ, բավոն։ Բարի օր։ Տղեկ բարի օր։ Գործեք անում թե հանգստանում։ Օքեյ, դեմ։ Տղես է։ Հա, տղաթա։ Տղես միլա տղեն։ Մերոն։ Տղեկ կարող ա՞ մի վարկյան իջնեք։ Հա։ Այսինքն պապիկը տղան ու թորնիկը սարկում են ինչ, անասնագոմ։ Անասնագոմ, անասուններն էլ այստեղ մեզի տարածքա 5-6 կիլոմետր հեռու ընդեղ են։ Սարն եք տարել էլի, սար չէ, մեր տերիտորիան է, մեր տղեն էլ ընդեղ անասուններն է պահում։ Հասկացա։ Գովեր ընդեղ են էլի, 24 գլուխ, գովմոզի, անցյալ տարի վարգով առել է։ Այդ վարկային գործերով ով էր զբաղվում, ձեր տղան թե թորը։ Ուրախ ու առնում չէ։ Հադմարատ, Հադմե։ Մարատ։ Հադմե միլիոն համարյակ գովերը։ Հələ մարատին տեսնենք, այդ թեման ինձ համար շատ ճիշտ ասած հետաքրքիր է, որովհետև շատ են ասում այդ տոհմային անասունների վարկերի, ահա։ Լավ է, չէ՞, հերը, տղան, թորը, տենց մարատը եւ Սիփանը։ Սիփանը։ Մարատ, այդ հայրիկն ասաց, որ այդ տոմային անասուն եք առել ու վարկով, հա։ Հա, հա, Վարդան ջան, սուբսիդիա ենք վերցրել, առել ենք տոմային անասուններ անցած տարի։ Իրոք 2%-ով տալիս են։ Չէ, 5%-ա մերը։ Մերը 5%-ս է եղել։ Որովհետև տոմային անասուններ ձեռք բերելու համար կառավարությունը հայտարարում էր, որ 2%-ով անցած տարի փետրվարին դենց օրենք չի եղել։ Էդի ոնց որ ներկրման մասին է, բայց մոտ եկեք էլի։ Մենք տեղից ենք առել, Արտոն ջան, տեղի ֆերմերներից ենք։ Հասկացա։ Մի խոսքով 5%-ով տվել են։ Հա, հա։ Այդ երկրորդ անգամ եմ ես վերցնում։ Մի հատ վերցրել առել եմ անասուններ, երկրորդը վերցրել եմ գոմի շինարարության համար։ Այն դասընթացներին եք գնացել, չէ՞, նախև առաջ։ Հա։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի տարբեր մարզերի, տարբեր գյուղերում ապրող գյուղացիներ, ձեզ այն շատ-շատ էս լսել եմ, որ ասում են սուտա ատես բան չկա, ահավասիկ 3 տղամարդ ասում են, որ շատերն են օգտվել, Վարդան ջան, շատ-շատերն են վերցրել, օգտագործել նպատակի համար, անասուններ են ձեռք բերել, խոզանոց են սարքել եւ այլն։ Որից մեկը մենք երկրորդ անգամ ենք վերցրել։ 3 միլիոն են։ Իսկ պակաս կարող եք վերցնել։ Չէ, չէ։ Մինիմալը 3 միլիոնն է ու միջև 10 միլիոն եւ ավել։ Որովհետեւ մարդը ասում է, ես 3 միլիոն չեմ ուզում, ես ուզում եմ 300,000 չեմ կամ չգիտեմ։ Չէ, չէ, 3 միլիոնից ա սկսվում ու ավելի բարձր։ Իսկ գրավ դրել եք ինչը։ Գրավ չի եղել, 3 միլիոնից բարձրն է գրավ։ Այսինքն ներգապային 5 միլիոնից բարձր նոր գրավ է։ Հա, մինչև 5 միլիոնը նույնիսկ առանց գրավի տալիս են։ Առանց գրավ։ Որովհետև երաշխավորներով ու վերջ։ Այդ երաշխավորների ինստիտուտը մի քիչ բան է, էլի, վտանգավոր է։ Հա, բայց դա չենք ներողում, էլի, Վարդան ջան։ Սենց մենք մարդկանց ենք օգնել, մարդիկ մեզի, սենց նորմալ վարգարու ենք։ Մենք փորձում ենք այս շինարարությունը վերջացնենք։ Քանի կով ունեք այդ 6 կիլոմետր հեռուորկը։ 10 հատ կով է, ընդհանուր գլխականը 25 հատ է։ Այդ տոմայիններից, հա՞։ Լրիվ, լրիվ։ Ահա։ Այդ տոմայինները հիմա այն մեր տեղականներին ինչքանով են գերազանցում իրաց կատնատվությամբ։ Կատնատվությամբ ինչքան լավ պահես, այնքան լավ կատկա։ Հա, այդ էլ կա։ Այն որ ասում են, երիտասարդները անաստապահությամբ չեն զբաղվում, գյուղական կյանքով չեն ապրում, ապրում են թե չէ։ Չէ, ես հենց ես զբաղվում եմ անասնապահությամբ, դե գյուղում է դա հիմնականում։ Խոպանը ճանաչել եմ անասնապահությամբ։ Գնում էր խոպան, հա։ Ահա, քանի տարի բանակից հետո խոպանը եղել, ես չեմ սիրում, էլի չեմ թողնում։ Թողնում ասեմ, մեջ-մեջքի տանք աշխատենք։ Այդ խոպան տեղ ինչպես ասում են, ինչով էի զբաղվում։ Շինարարություն։ Հա, հիմա լես ասում ասա, մեր սեփական կովերի համար սեփական գոմ ենք սարքում ու գիտեք թե այդ աշխատանքի արդյունքն էլ ով է ստանալու, չէ՞։ Ջրի մասին, հայրիկ, ջրի խնդրի մասին ես սկզբում էլ ասացի, ռոռոկման, թե խմելու ջուր։ Խմելու ջուր, բայց կարծես թե դա չէ, Վարդան, եթե ոչ 24 ժամ, բայց ամենօր կա, թե չկա։ Շատ նեղություն շատ են քաշում, շատ։ Օրու մեջ կարող է ինչ որ թաղամասերի խնդիրը։ Հա, Վարդան ջան, բայց մի օր մի փողոց, մի մայլն, մի օր մի մայլն, դից էլի բաշխվում։ Հասկացա։ Որ համընդը ջուր ունենան ամստեր, թե չէ ընդհանուր ամեն օր կա։ Հասկացա։ Դե երևի թե պիտի ամբարել, հավաքել, հա։ Հա, հա, հենց այդպես, այո։ Այդ ռոռոկման ջրի խնդիրը, եթե լուծվի եւ ցամաքասարում եւ մեր մնացած շատ տասնյակ ու հարյուրավոր գյուղերում այդ ռոռոկման ջուր եղե։
Հա, այս մանեկեր է սովետի ժամանակ մենք ջրել ենք։ Հա, այդ երբ է։ Հա, այդ երբ։ 30 տարի առաջ։ Այդ անցավ գնաց։ Քանդին, դարան, ավիր էսին սա։ Հիմա մենք մեր երկրում ռոռոկման ջրի խնդիրը պիտի լուծենք, բայց պիտի կարողանանք այնպիսի խելամիտ լուծումներ պիտի գտնենք, որպիսի այդ ջուրը եւ մեր գյուղերը եւ մեր դաշտերը հասնի ինքնահոս եղանակով, որովհետեւ ժամանակին է հիշում են այդ սովետական տարիներն ու պոմպակայանները, համոզված եղեք, որ պոմպակայաններով հիմա ջուր մղելը պարզապես թանկ է ու ոչ ձեռնտու, թե գյուղացու, թե գյուղացու, թե պետության համար։ Այնպես որ ժամանակ է պետք, կամք է պետք, ուժ է պետք, որոշակի ներդրումներ են պետք, որպեսզի այդ հարցը լուծվի։ Ծրագրի հովանավորն է էլիտ անկերությունը, Բոյարսկոյի յուղերի տեսականիով, յուղ Բոյարսկոյի համ համով, համ որակով։ Մենք շրջում ենք գյուղով, իհարկե նկարողներից դուրս անդադար նաև գյուղացիների հետ խոսում ենք ու շատերը մի տեսակ սարսափով են ասում, որ ծրագիր կա, որ շուտով պիտի խոշորացումը նաև այս կողմերը հասնի եւ մի շար գյուղեր, այս թեւի գյուղերը պիտի միացվի Թալին քաղաքին, ինչքանով է արդարացված հայտնի չէ ու բազմաթիվ վայրերում մենք ձեզ հետ միասին եղել ենք, գիտենք, որ շատ տեղերում դժգոհում են այդ խոշորացումից, մարդ խոշոր գյուղերը որոշ տեղերում էլ այդ փոքր գյուղեր կան, որ ասում են, չէ, մենք իրականում սրանից շահել ենք։ Թե այս կողմերում ինչ կլինի, պարզ չէ։ Բարի օր ձեզ։ Ես այդ Բարի մարտես ամբողջ մեր Հայաստանի շեներում, որտեղ գնաս, ընդունելի մարտես։ Ես խոսելով գալիս էի, զգացի, որ մարդ կա, բայց նաև չուզեցի ինձ ընդհատեք, շնորհակալություն։ Ես էլ մեր տուննա Վարդան ջան, հայրական տունն էս այգին է, ընկուզենու Ուրակն է, ամեն մեկ իր անունը ունի, մեր հերոսների աններով է։ Ծառերը, հա։ Ծառերը, այո։ Էսի Մի քանի անուն կասեմ։ Էսի հայրիկիս, մայրիկիս անունով ենք Անդրանիկս Փաշայի, Սերոպի, աղբյուր Սերոպի Սոսեի, Արամ Մանուկյանի, մեր Սմբատ Զորավարի Մախրտոյի, Մախրտոյի, հա։ Նաև բանի Գևորգ Շահուշի Եվ մեր նորօրյա հերոսներին էլ տնկել եմ, եթե ժամանակ ունենա կնայես։ Ցուցանակներ եք դրել։ Չէ, չենք դրել, ինչո՞ւ եմ ասում, որովհետև Արարատի մարզի հիմա չեմ հիշի գյուղի անունը, բայց գյուղերից մեկում էլ ես տեսա, որ ցուցանակներ էլ կան դրել։ Մենք տոհմական մշեցի ենք, ծրոնք յուղացի ենք։ Մենք այդ այրունով ենք։ Ես ամեն տարի գնում եմ Արեմեդյան Հայաստան մեր տանը։ Մի օր մնում եմ ծրոնք գյուղում։ Պարտադիր, այս տարի գնացի եկեմ, ես 10 օր եմ եկել։ Այո, ես մի երկու տարի չեմ գնացել։ Դուք ասացիք, ես կարոտեցի Արեմտյան Հայաստանը, անկեղծ ասած։ Տոմական բան, այլ մեզ հետ կապված ենք մենք։ Է, մեր ապերը այնքան ուժեղ լինեին, որ ոչ ծրոնքը, ոչ Արեմտյան Հայաստանը չթողնեին։ Ծրոնքի Մուրադ, որ ասում են, մենք ազգականներ ենք։ Մուրադի նկարները օրիգինալ միակ նկար ունի, ինքը մեկ էլ թաղման հուղարկավորության նկարները ես եմ հանձնել բանին։ Ազգային արխիվ։ Չէ, ձեր մոտ, ձեր արխիվում են հանձնել Գեղամին։ Գեղամին, հա։ Հա, Երկիր մեդիա Ռուսաստանի տվել։ Շնորհակալություն։ Ո՞նց է։ Շատ լավ, քաղաքացիների լավ։ Այսինքն ես գալիս եմ, հենց գարունը բացումա գալիս եմ ստեղ։ Հա, ստեղ տարին բոլոր չեք ապրում։ Ցրդին չէ, նոր տարվան են գալիս մենակ ընտանիքով։ Ահա։ Մարդ ամսից ես ստեղ եմ, ես ցեսնիս, ծառները մեղուս։ Ոչ, ես ցես զբաղվում եմ իմ համար։ Հա։ Արարում ենք, երիտասարդներին էլ ասում եմ, ինչքան կարակ աշխատեք, աշխատեք, որ այս երկիրը շենացնենք, աշխատանքով աշենանում։ Մի հատ պոպոկ ավել լինի, այն իմ, որ պետք է առնեմ, այն ուրիշը կառնի ժան գնով։ Դրա հետ միասին նաև ծրոնք եմ գնում, պահում եմ մեր տունը, մեր հասկացա, դա ուզում եմ նայել։ Էսի մի լծել ջուր կա թե չէ։ Հա, էսի մի լավ տղաների շնորհն է։ Որովհետև գյուղի թիվ մեկ խնդիրը ջուրն է։ Այդ ցավտանը մեր գյուղի անում ցամակասար է։ Դու բայց ցերոնքից կան ցամակասար, ինչ կան այս խեղճերի հալը։ Մեր լավ երիտասարդների, հա, այս լավ երիտասարդն ասենք Շահեննա մեր գորը գյուղապետը, բան դրանց տանջանքի շնորհիվ մի կերպ ջուրը բերում, հասցնում են վեդրոյով եմ ջրում։ Լավ, իշխանավորների գովքը չանա։ Չէ, չէ, ես այդպես մարդ չեմ, ես այդպես մարդ չեմ, ցավտանը որ բանանեմ։ Ուղղակի այս գյուղը էլի, ասում եմ, մի հատ խոսքա, մեկը գալիս է այս կողմեր, ուզում է ցամակասար կա, ճանապարհին հանդիպում է մի հատ մեծ կնոջ։
ասում եմ մայրիկ, ասում եմ ոնց գնամ ցամակասար, էսի շուրա գարիս, նայում ես սարի, ասում եմ տղա ջան, ուր մաներ տաս ցամակասար է։ Չէ, իրականում այդ առումով ցամակասարը, ասենք, մյուս գյուղերից հատկապես այդ իր չորությամբ կանաչ է։ Չի առանձնանում, դեռ հակառակ, վերևից կանաչ է, ավելի կանաչ է, դա։ Կանաչ է։ Առաջանանք նստենք հովին։ Չէ, շնորհակալություն, հիմա մեր օպերատորները շրջում են, ձեր մեղուներն էլ են նկարահանվում այս պահին, ձեր ծառերն էլ, մի հարց էլի ասենք, կարո՞ղ եք գաք ու գյուղում ապրեք։ Ես գյուղում եմ ապրում, ես… Չէ, ձմեռն էլ հետ է, էլի։ Օրինակ, այս տարի մենակ որ քիչ եմ եկել, բայց ձմեռը անդադ գալիս ենք, պետք է պիտի վառենք, որ տունը տաք լինի, Վարդան ջան։ Աթարով։ Չէ, չէ, փայտով էս, էդաց փայտերով, բաներով, դե ես անասուն չունեմ, աթարով ոնց վառեմ։ Լավ է, ծառերը ջրում եք խմելու ջրով, հա։ Հա, խմելու ջրով ենք ջրում։ Թանկ չի նստում։ Դե հիմա ինչ կան որ բռնի, թողանք չորան։ Ապիլայնի անցնենք։ Կարող է, հնարավոր է, ֆինանսական։ Ֆինանսական կողմը ապահովեն։ Այդ ներդրումը որ արվի, իդեպ Կաթիլայնի համար էժան վարկել եմ տալի, որ կարողանանք դնենք։ Ֆոտովոլտային ենք դնում, արևային ջրատաքացուցիչ ենք դնում, Կաթիլայնը քաշում ենք, լիքը հարցեր լուծում ենք։ Հարցեր լուծում ենք։ Միայն դե աշխատեն, նվիրյալ են։ Ուրիշ բան չի, ու շատ երեխաներ ունենան։ Այո։ Մեր հաղորդման մաղթանքը է բոլորին, իսկապես, որ հայ օջախներում նվազագույնը 3 երեխա պիտի լինի, հայ մարդը պիտի հայրենիքում աշխատի ու հայոց հողի վրա քրտինք թափի ու ընտանիք պահի։ Պահեց իր ընտանիքդ, կպահես նաև երկիրդ։ Ցանկացանք նաև գյուղի դաշտերը տեսնել, արտերը տեսնել, գյուղի վերջի տունը, Կարենես տունն է, Կարենի հետ էլ ցանկացակ ու ցենս խոսելով գալիս է, Կարենը ինքան հետաքրքիր է պատմում, ոնց էր ասում, մեր պապերը եկան մշո դաշտից, ասին էս մշո դաշտի նման է, այսքան սարսար ու մեջտեղը դուրանտեղ էս էլ քեզ մշո դաշտ։ Նմանի մեր մշո դաշտ։ Նմանի մեր մշո դաշտ։ Մեծ սարերուն ուղի դուրան տարածք։ Կարեն, մեր պապերը այդպես երկիրը ասելով էլ գնացին, մենք մեր երկիրը պինդ պահենք, որ մեր թորնենն են մեր պապերի մասին հանկարծ իրենց պապերի մասին, այսինքն մեր մասին նման կերպ չխոսեն, էլի։ Գարի ծորեն, գարի, էլի գարի ծորեն, ոնց այս տարի։ Նու համատած անցած տարի ես դու ինչքան ես ցանել կարել։ Ես ունեմ 15 հեկտար հողացանքս, 15 հեկտար։ Նու համեմատենք եթե անցած տարվա հետ, անցած տարի հեկտարից ունեցել են 40 ցենտեր բերք, այսինքն մի հեկտարից 4 ցենտն է, 4 տոննա։ Նու այս տարի չի կարա, մի 2 կամ 1800 կիլո մի հեկտարից, գարին 1800, չէ, պրոստոյի ոչ թե երաշտ, անձրևները պրոստո ուշացա։ Հասկացա, այս ճիշտ ասած նայում ես թվաց ծորեն է, բայց գարի է, գարի է, ինքը գարի է, իր հասկի կա բարձրությունը այնքան չի, որ կոմբայնը կարանա հավաքի, կհավաքի, բայց կունենա մի ամենալավագույն 20 ցենտներ բերք։ Կարեն, անցած տարի մեկից պատմեց, հիմա լավ չեմ հիշում, հատիկը հաշվելով մոտավորապես հասկանում էին ծորենի այս տարվա բանը, արդյունքը ինչքան է լինելու, կա՞ մենք տեսեք ոնց է։ Հա, չէ, տեսեք ոնց է։ Ունենք հասկին երկու կողմանի, մենք մեր լեզվով ասում ենք երկու գոշանի, կա 4 գոշանի, այսինքն այս երկուսից բացի մի հատ էլ ստեից է 4 գոշանի։ Այդ տեսակից է, թե տարբեր։ Չէ, ինքը տեսակից է, չէ, տեսակից է։ 4 գոշանին տալու է դվայնոյ բերք, երկու անգամ ավել։ Եթե մենք պետք է հեկտարից ունենանք 20 ցենտներ բերք, 4 գոշանին կտա, բայց 4 գոշանից անեք։ 4 գոշանին մեր մոտ չգիտենք տարին ոնց կսած ու բերքը ոնց կլինի։ Մեր պապերից հնուց եկած սա է մեր բերքը եղել, մեր սերմը սա է եղել, ու մենք փորձած թանան փորձ մազնի հետ մի փոխի։ Այ կարողա տես փոխել, ապա ջրովի տարած կարող փոխարեն մի տարել, ուրիշ բանապետ ցանել, ցանել ենք, փորձել ենք, բանապետ ցանել, փորձել ենք, ունեցել ենք, կտավատ ենք ցանել, ունեցել ենք, ցանել ենք, ծեր չտուվես կտավատ։ Չէ, չեղավ, մեր մոտ պրոստը ջրային ջրովի չի,
Վերևից ինչ տվես մենք դրա տերն ենք։ Մեր մը ջրովի չի, իսկ ջրային տարածքներում փորձել եք այդ գրեշկա փորձվածը։ Հա, հենց գրեշկա։ Գրեշկա էլ ցանեցինք չստացվա։ Այս գարին դառնալու է բացառապես անասնակեր։ Հա։ Բարիոր, բարիոր։ Գարին բացառապես ելնելու է անասնակեր, ծորենը ելնելու է հաց, ալյուր։ Որը վաճառում է, չգիտեմ, դարձնում է փող, փողը տալիս է առնում ալյուր, որը տանում է աղալա տալիս, աղալա տալի զարսարկում ալյուր ու հետո նորից հաց։ Ինքը իր ծորենի սեփական ալյուրով էլի հաց ծորենի։ Այսօր պրոստո չգիտեմ, ջաղաշներին մի քիչ վստահելի չի, միտեղ աղում ես լավ նորմալ բերք չի լինում, նորմալ ալյուր չի լինում, հաց չի ստացվում, թոնջով չեն թխում հիմնականում։ Էլեկտրական, հա, էլեկտրականն էլ նայած մարդու լավ չի լինում։ Դուք իսկական գյուղացի համարում ես, այն որ բացառապես գյուղական աշխատանքով է զբաղվում։ Վարդան ջան, 88 թվից ես 8-րդ դասարան ավարտելուց գնացել եմ այս գյուղից։ Մեր գյուղից։ Ես ծնվել եմ այս գյուղում, իմ պապերը ստեղ են։ Ստեղ բնակություն չի եղել, ես քեզ նորից մինչև նկարահանում ասեցի։ Իմ պապերը եկել են ստեղ, նայեմ, մնի մշոտ դաշտ։ Հա, այդ հասկացա։ Ես 88 թվից գնացել եմ Երևան, սաղ ման եմ եկել Ռուսաստանը, ախպեր, ունեմ Երևանում 4 սենյականոց կվարտիրը, ամեն ինչ խանութ եմ ունեցել, բայց այսօր ես իմ ծննդավայրը սա է։ Ես գտնում եմ, որ իմ հնարավորությունն է սա, սա է իմ տունը, սա է իմ հողերը, սա է իմ գոմերը, սա է իմ տունը, ախպեր, ես գտնում եմ, ես ստեղ եմ ինձ լավ զգում, ունեմ ընկերություն, ունեմ շրջապատ, ամեն ինչ ստեղծել եմ, բայց իմ ծննդավայրը է սա, ես իմ ընկերոջ հետ, որ ծնվել եմ ես գյուղում, ես ինձ լավ եմ զգում նրա հետ։ Վերջացավ, էլ հարց չունեմ։ Այ հայրենիքին կարճած լինելու, հայրենիք պահելու, հայրենիքը շնանցնելու գաղափարը հենց այս հողի վրա ամուր կանգնած մարդկանցով է լինում։ Շնորհակալություն Կարեն։ Այ այն սկզբում, որ ասացի, վերջում կասեմ, թե ինչով է հարազատ այս գյուղը ինձ։ Հիմա հրայրը, հրայր, արի, արի, մի գնա։ Հրայրը Սուսաննան, Աշոտը ինձ իսկապես հարազատ մարդիկ են, սիրելի հեռուստադիտող գիտեք, երբեմն մեր հաղորդումների ընթացքում անձնական բնույթի տեղեկություններ ենք հաղորդում, բայց ոնց ասեմ, ես ընտանիքի քավոր եմ, ես Աշոտի հարսանիքի քավորն եմ եղել, կնքահայրը, հիմա 3 գեղեցիկ բալիկներ ունի, աղջիկներ տանն են, հիմա մենք եկանք Սուսաննային, Աշոտին ու Հրայրին, այս ֆերմաների մոտ հանդիպեցինք, քույրիկ ոնց ես։ Ոչինչ, շնորհակալություն, լավ ենք, դուք ոնց եք։ Շատ լավ, շատ լավ։ Աշոտի հետ մի քիչ առաջ զրուցում էինք, ասում եմ մենք էլ լավ, տենց անասնապահությամբ ենք զբաղվում, այս գոմը ոնց որ տեն օրեք շահագործում Աշոտ։ Հա, մեզ մի տարի արդեն։ Այն հրայր է տան մոտի գոմը, ոնց որ էլ չկա, հա։ Արի, արի, եղբայր։ Ստավել է հարմար, էլ դաշտին մոտիկ, հարմարությունը լավ, էլ տնից հեռու։ Դաշտին մոտիկ, տնից հեռու, որտեղ այդ ի վերջո գոմի հոտը, գոմի հոտը չկա, մաքուր, ամեն ինչ լավ, ստե հարմար է, ջրի հարցերն էլ լուծել ենք, հիմա ջուր ենք քաշել, գոմի մեջ ենք մտցնում։ Շատ հոտ չի գալի, այդ լավ է, որ մաքրությունը ապահովում է։ Որ ջրով լվացնենք, մաքրենք, ամեն ինչ նորմալ լինի։ Անասնապահությունով ենք զբաղվում, էլ ինչ պետք է անենք, եթե գյուղ ենք ապրում, էլ ուրիշ ինչ կա, կամ ծորեն, գարի, մշակենք։ Հրայր, այս տարի քանի հեկտար ցանեցի։ Այս տարի քիչ եմ ցանել, ասենք 6 հեկտար։ Դե 6 հեկտար, 6 հեկտար էլ ես գտա։ Ասենք միջև 10 ցանել եմ։ Ավելի շատ է եկել, չէ՞, ցանում ամեն տարի։ Ամեն տարի շատ է ինձ, անում անցյալ տարի, սերմի պատճառով էլի, սերմը որ… Ինչ է, թանգա, էժան է, ինչ է… Չէ, էժան չէ, չէ, չկար, չբերեցին արմ, կառավարությունը միշտ բերում էր… Այ մեր գյուղերում այդ խնդիրը կա, գյուղացին իր աշխատանքի շատ ու քիչ լինելուց չի տրտնջում, բայց այդ սերմի հետ կապված բողոքները այս տարի շատ ենք լսել, նաև ժամանակին, որ վառելիքի, դիզվառելիքի դոտացիա էր տրվում, սերմի դոտացիա էր տրվում, այս տարի ոնց որ թե չկա, բայց դե պիտի աշխատվի էլի, ուրիշ տարբերակ չկա։ Աշոտը ամեն տարի գնում էր արտագնա աշխատանքի, բայց այդ գործը թարգեց։ Ձեր խորհրդին եմ լսել, այս տարի մնանք։ Այո, բավական։ Բայց Աշոտն էլ չլսի, ով լսի, չէ՞։ Հա, բա,
դրա համար դա հիմա որոշել ենք սենց անասնապահությամբ զբաղվենք, բայց դա լավ է, եթե մի տարվա մեջ արդեն երևում է, որ կա հույսեր։ Մսացու հիմնականում անասուն, թե նենց էլ են պահում, կատնատու էլ են պահում, դե նենց է, որ ենի նրա տեղը պահում է, էլի սեզոնին կատնա, լավ կատնենք ծախում, իս միսը միսն ենք անում վաճարկի։ Կաթը չեք վաճառում, չէ՞։ Դե որ լավ ենի, արդենք գինը լավ ենի։ Այդ խոպան բառը օգտագործեմ, ընդեղ էի շատ չարչարում թեստը։ Չէ, հրաժ ջան, մոտից։ Լավ է, արդեն։ Ինչ։ Ընդեղ չափ որ աշխատեն։ Հա։ Ավելի լավ, թե որ աշխատեն, չէ՞, ավելի շատը։ Ավելի շատ եկամուտ կստանան, թե աշխատեն։ Ես դա հարավոտը ժամը 6-ի թելնում են, միջի 12-ը աշխատում։ Հիմա ո՞նց է Աշո, դու ասել։ Չէ, ստե դե բարձը որ լավ է, համընտանիքի թե դես, համ ստե դոքու գործը ունես։ Դու կոնով ոչ մեկ չի ասում ժամը 6-ին էլի, 5-ին էլի։ Ոս կովերը չեն ասում, ժամը 5-ին, ժամը 5-ին պարտադիր պիտի վերկենա, ու դա իրանցը ուստա է, բայց այնտեղ խոսքին կարող է գա ժամը, որ 6-ին կովերից պարտում ես անասնես, գնում ես տուն հանգստանես, բայց այնտեղ կարող ունեցնի գործի բերումով ավել աշխատես։ Տանջակն ավելի շատ է, ճիշտ ասած, բայց այստեղ մի խոսքով ուրախ եմ, որ այս տարի այդ արտագնա աշխատանքի ճանապարհը չես բռնել։ Թորնիկները ո՞նց են մեր։ Լավ են, շատ լավ, միշտ ուրախանում են, ասում են՝ տատի, պապի, լտե ես քավոր վարդան, ասած։ Եսուսի ամենը դեր հաղորդաշարի չէ։ Լավ, վարդան։ Շնորհակալություն։ Կներեք սիրելի հեռուստադիտող, մի տեսակ անկեղծ ցանալու համար էլ եմ ասում, բայց մենք ենք մեր ժողովուրդը, մեր ծանոթները, բարեկամները, հարազատները, քաղոր սանիկները, մենք բոլորով մի ընտանիք ենք ի վերջո, մենք պիտի մեր երկիրը շատ սիրենք, մեր երկիրը շատ սիրելով պիտի շատ լավ պահենք, պիտի մեր երկիրը շենացնենք ու մեր երկիրը հզորացնենք։ Կարկամում ենք, բայց պիտի ասենք, մեր պապերը ժամանակին եկեք խոստովանանք, էլի երևի թե շատ չեն սիրել իրենց երկիրը, երևի թե թույլ են եղել, երևի թե անընդհատ հույսը օտարի վրա են դրել, երևի թե անընդհատ մտածել են, թե որ լավ է, վաղ ավելի լավ կլինի, հլը սպասենք, համբերենք։ Սպասելու ու համբերելով չի լինում, պիտի գործնական քայլերի դիմենք, պիտի ուժեղացնենք մեր բանակը, մեր սահմանները, և մեր գյուղերում ապրող ընտանիքները պիտի ամուր լինեն, որպեսզի երկիրը շեն ու հզոր լինի։ Երկիր մեդիայի եթերում երկիրը, երկիրը հաղորդաշարն է։ Ձեզ հետ կհանդիպենք արդեն հաջորդ գյուղում։ Ուտելիքը առանց Բայարսկայի բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկայի յուղը, դու հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուսն ասում, ոտ էտ է դրուգոյ է ծելը։ Ուսական յուղ Բայարսկայը, համ համով, համ որակով։ Առանց Բայարսկայի և բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկայի յուղը, դու հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուսն ասում, ոտ էտ է դրուգոյ է ծելը։ Ուսական յուղ Բայարսկայը, համ համով, համ որակով։ Բարեկամներ, շարունակում ենք ներկայացնել այսօրվա մեր թողարկումը։ Այս թռչունների ճռվող յունը, ինչպես ասում են, կարծում եմ դուք եք լսում, հասել ենք Զարինջա գյուղ,
հնամենի զարինջ գյուղը, ասում եմ հնամենի համոզված, որ նաև դրա ապացույցները ձեզ հենց հիմա էլ ներկայացնելու ենք, օրինակ գմբեթը եկեղեցու այստեղից էլ է երևում, 7-րդ դարի եկեղեցի է, ու նաև պատմական վկայություններ կան, որ սա այս գյուղը ժամանակին եղել է անեցիների կամ անի մայրաքաղաքի բնակիչների կամ արքունիքի ամառային հանգստավայրերից մեկը, այնպես որ այս տարածքները միշտ մեզ համար եղել են մեր հայրենիքի ամենաճկնախ տեղերից մեկը, ու մենք մեր նախնիկ այստեղ միշտ բնակվել ենք, զավակներ ենք ունեցել, ժառանգներ ենք տվել, երկիր ենք պահել, հայրենիք ենք պահել, հիմա հիմնականում ապրում են արևմտյան Հայաստանից գաղթածների ժառանգները Զարիջա գյուղում, չնայած լավ կներ հենց այդ Զարինջը օգտագործել, ավելի հայեցի է, մեր միջին չափսի գյուղերից մեկն է, երևի թե այս պահին գրանցված մոտ 650 բնակչից 500-ից 550-ը փաստացի այստեղ է ապրում. Իհարկե կան մարդիկ, որ տեղափոխվել են Երևան, տեղափոխվել են Թալին, Գյումրի աշխատանքի բերումով, բայց ունենք նաև արտագնա աշխատանքի մեկնողներ, ինչպես մեր շատ ու շատ գյուղերից այս կողմերի, մնացածը ապրում են, զբաղվում են հիմնականում հողագործությամբ, դաշտավարությամբ, ծորեն, գարի, կորնկան եւ այլն, ու իհարկե անասնապահությամբ, այստեղ այլ բանով չես էլ զբաղվի։ Ճանապարհը լավն էր, ասֆալտապատ էր, ցամաքասարից մինչև Զարինջա մենք շատ հանգիստ եկել ենք, գիշերային լուսավորություն տեսնում ենք, որ հիմնական փողոցներում կա, նաև գազաֆիկացված է, խմելու ջրի խնդիրը մեծ հաշվով լուծված է, այն տարիներին, որ մի քիչ ավելի չորային է լինում, գուցե օգոստոս-սեպտեմբերին պակասություն է լինում, բայց 2-1 հաստատ մարդկանց բնակարաններում խմելու ջուր կա, իսկ ոռոգման ջուր չունենք, ու հույս էլ չկա, որ մոտ ապագայում այդ ոռոգման ջրի խնդիրը կլուծվի, ուր էր թե լուծվեր, և մարդիկ իրենց ցորենի ու գարու և մնացած բերքի արդյունքը կրկնապատկեին։ Մենք Զարինջ գյուղում ենք։ Իդեպ առաջին, որ եկանք Զարինջա ու մեքենայով կանգառանք, այս բակը աչքովս ընկավ, մի անգամից ասեմ առանձնացող է, սենց շատ հետաքրքիր, բարիօր ձեզ, սենց լավ բարեկարգ այս ֆուտբոլի դաշտը, հա, բարիօր, այս պետակներին էի նայում, սիրուն գեղեցիկ ներկել եք, ձեր անունը, Շավիխ, ինչ, Շավիխ, Շավիխ, ո՞, գեղեցիկ անուն է, բայց ինչ ասենք, լավ հետ եմ ասում, ես քարշակը, չէ, բեռնատար, ես միշտ ներկված է լինում։ Հա, ոչ չպճան արևի տակ եւ այլ։ Ու հատկապես վարդագույն։ Ես տարի վարդագույն եղել։ Ինչի, այդ ներկան գավ ձերքի տակ, հա։ Այդ ներկ մինուտ ես բռնված, պետակների հետ։ Հա, ներգեցինք ոչ գույնը։ Ես մեղուները լավ աշխատում են, հա, ես պահին։ Բայց չկա այս տարի, շատ քիչ է վերջ։ Այս տարի հա, որ մի քիչ երաշտել է։ Եկի չէ։ Եկի չէ, լավ էլ երաշտել է։ Լավ էլ երաշտել, լավ է չորացել է։ Ծաղիկները քիչ էին, էլի, չէ։ Իսկ անցյալ տարի շատ լավ էր։ Այն հավուն ինչ ասում։ Ասում է ինչ են, չեք մտել մեր տերիտորիան։ Թույլտվությամբ ենք մտել, տենց ինքնագլուխ չենք մտել։ Չեք կան եղասկող շուտ չի նա։ Բարև ձեզ, ձեր տղան է։ Իմ տղան է։ Կգաք։ Ես խոտի համար եք այսքանը թողել, թե ինչտեղ ոչ մի բան չեք ցանում։ Բարի ենք ցանում, յոնջա կորունկան ցանում ենք, հավերի չեն թողնում։ Հա, քաղել ենք։ Բարի օր, եղբայր, քո անունը։ Գևորգ։ Գևորգ, Շավիղի տղան։ Այս տարի ինչ աստեղ ցանացել է։ Բարի ենք ցանել, խոտ ենք ընձել։ Բայց գարին արդ հլը քաղելու ժամանակը չի, թե։ Դե խոտ ենք քաղել, որպես։ Հա, ոչ որպես հատիկ էլի։ Հա, խոտ։ Ու հասկացա, տեսնում եմ այս խոտի հակերը, որ կան անցած տարվա էսի, չէ՞, ոնց որ։ Անցյալ տարվանը, ես տարվան ես կողմը կիսադրել ենք։ Հա։ Զասալում, որ քաղեցինք, վերենք փակենք, վերան որ տղեք, ես ինչ եք նկարում։ Հասկացա, ինչ են նկարում։ Ինձ են նկարում, ո՞ ձեզ չեն նկարում։ Այս գոմերը ձերն է։ Այս գոմերը ներն է։ Ինչ եք պահում։ Պահում ենք խոշոր, ոչխար մի քանի հատ։ Խոշորը քանի հատ։
Մի 10-15 հատ կլինի էլի հորտով բանը վիրար հետ։ Կտուն, կտուն մի 5 հատ։ Հա, լավ էլի մի տան համար քիչ չի էլի։ Բայց շատ եմ ասում ես իմ։ Տնովը շատ ենք Վարդան ջան։ Հա, քանիսով եք, էսա ձեր տունը։ Հա, 7 տանձ ենք, թորներով, տադով, պաբով։ Ուրեմն դուք ձեր կինը, ձեր տղան հարսը երևի, հա, 4 3 հատ, 3 հատ թորնիկ։ Հա։ Եմ ուս տղան է, գյուղի մեջն է։ Էլի Զարինջայում։ Այո, երեք տղա, երեք երեխա էլ դա, երկու տղա մի աղջիկ։ Լավ է, էլի տենց բոլորով միասին։ Չենք թողե որ դուրս գան, էդի։ Դու ուր թողան, ուր գնան, երեք չի գնացել։ Ոչ, ես եմ գնացել, ոչ էլ իրանց եմ թույլ տվել։ Հա, էլի, ասենք Գևորգը գնա, չգիտեմ, Ռուսաստանում ինչ արի Գևորգը։ Որ աշխատես, որ դե ասես գործը կլինի, կարանք, ամեն ինչը կարանք անենք, ինչի ձեռնից ես կարես է, բայց որ դե աշխատես, գործը նույնն է։ Տրակտորն ունեք, ես։ Ինչ։ Երկիրը քանդեցին, ես տրակտորից։ Սովետի մասին եք ասում, հա։ Որ քանդի, քայքա։ Ինքն էլ հլուզվեց, հա։ Դա ինքիրան չէ։ Լավ, արի հետ չգնա։ Հա, հեշ, մեկ էլ վզեցինք որ թռա։ Հա, վերջը։ Վերջ։ Դե տեսանք, ման չկա այս տրակտոր, բերեցի բրես արա, հավաքեց։ Այս տրակտորը հրամուց եմ հավաքի։ Հա։ Բրես։ Հրան եմ, երկու մոս դրել եմ, հավաքել եմ այդ բրեսն ենք առել։ Արա բերեցի քանդած ճարտած հավաքեցին։ Մեզի գոնա յոլատարանք միջև մի քիչ լեն ելանք։ Դա ծառայում է, էլի։ Ո՞ ծառայում է, ոչ, օրինակ էստա։ Էս տարի շատ լավ է ծառը, որ դեռ նայում ենք։ Սա իդեալական վիճակն է, նոր մի հատ ցալն գերտարակի գնաց երեք բերես փոխեց։ Դե հա, դես մի գոր։ Տեխնիկան այտենց բան է, չէ՞, ասենք երեխայի կոշիկը կարելի մի շաբաթ հետո առնել, բայց եթե մեքենայի ինչ որ դետալ փչանում է, պարտադիր պիտի տեղը սարքի։ Չէ, իդեալական, իդեալական վիճակում է տեխնիկան։ Նայելու առի բան պատճառ։ Գյուղն էլ է իդեալական տեղում ինձ թվում է, հա։ Լավ է, որոքել ջուր ոչ։ Այ որ ռոռոքելի ջուրը լիներ չէինք ասի իդեալական կասենք դրախտային, բայց մեկ է ամենալավ գյուղերից մեկ տելի մեր։ Այս ծառները բանը մի կերպ խմելա ջրով, ջրերի հարցը մի խմելա լավ է։ Առաջ շատ վատ էր։ Ցիստերով էինք բերում, բան հիմա լավ է, լավացել է։ Թութութու աչքով չտան։ Շնորհակալություն։ Ընտրեմ, համեցեք։ Այսինքն միշտ բարեկարգ որ լինի, ընտիր կլինի ու կնկարենք, ինչ ասես կնկարենք։ Այն տղեկն են, հա, թորներն են։ Ինչ է երկու տղա մի աղջիկ։ Մեկ տղա, լավ, լավ բակեր։ Այ մեր բոլոր գյուղերի բոլոր բակերը, որ սենց խնանված լինեն, հաստատ գեղեցիկ կլինի ամեն ինչ։ Ինչ։ Ածեմ մեղուներ, մեղուներս ես տեսնում շատ ես վախենում։ Նկարահանման ժամանակ փախնում ես։ Եվ որովհետև մի անգամ կծելեն աշկս փակել։ Մեղունարա ժամանակ եթե կծեմ։ Հիմա ինչ ուզում եք բացեք ինձ կծի, ես չեմ ուզում։ Չհավատաս։ Գնացի։ Իգա մեղուն չի կծեմ։ Աշխատանքի ժամանակ մեղուն չի կծեմ, միջև չկմնես, չվնասես իրան, ասենք հանգիստ մնում ես, դես ամբողջ ժամը մեջը որ նրանք չեն կմնի։ Որ հանկարծ մի ամիտ կմնեն վնասեն։ Լավ եղա, մեղուներին մենք չենք ուզում անասել։ Ծրագրի հովարավորն է էլի տանկերությունը Բոյարսկոյի յուղերի տեսականիով, յուղ Բոյարսկոյի համհամով, համբորակով։ Սա դպրոցի շենքն է, 92 աշակերտ է սովորում դպրոցում, մի 7-8-ը գալիս են ցամաքասայից ավագ դասարաններ, մնացածը այս յուղից են, նշանակում է որ երիտասարդ ընտանիքներ կան շատ, քան մյուս յուղերում, համապատասխան մեջ եմ ասում, երկրաշարժին խարխլվել էր մի փոքր, նորոգել են, ամրացել են, սա էլ մանկապարտեզի շենքն է, բայց մանկապարտեզը չի գործում, միջոցներ չկան, շենքը վատը չէ իհարկե, բայց ասենք մի խումբ հաստատ այս գյուղում երեխա կա մանկապարտեզի տարիքի, գուցե պետք է սրա հարցը լուծել, որովհետև շենքը մնում է, այլ նպատակի չի կարող ծառայել, բայց մանկապարտեզն էլ դե չի գործում։ Այս դիմացի պարտեզն էի նայում, համ խոտ էին հնձում, համ տեսնում շատ ծառեր կան, նաև լավ մարգելով կան։ Բարի օր ձեզ։ Ձերն է այգին։ Այո։ Կարելի է։ Խոտը հնձում եք,
Հիմա էլ գերանդի բան չկա, չա՞։ Դե կա, գերանդի կա, օրս կա, բայց սրան ինչ եք ասում, օրս։ Օրս։ Գերինդի ձեզ մեն էլի։ Բենզինով գերանդի էլի, այսպես ասած, չէ՞։ Էս իմ աչքը ոչ մի լավ բանի չի դիպչում էլի, այդպես վատառումով։ Լավ այգի ունեք։ Խմելու ջրով եք, եկեք աստվերին էլի։ Խմելու ջրով եք։ Հա, մեկիտում, հա։ Ահա։ Դե բաները դրած մուզում ենք, թրի փող ենք մուզում, բաներ անում, թերում ենք էլ։ Ձեր անունն է Ռաֆիկ։ Ռաֆիկ, ես խնձորները սարսկել եք, չէ՞, որտեղ դեմ թութու ոչ մի այդպես պատխակերում ոչ մի լավիչ չի։ Կա, որոշ կա, լավիչ մավիչ կա վերները, բայց ես սարսկել ենք, արդեն 3 անգամ սարսկել ենք, ոչ։ Հա։ Որնեք այս ձեր կողմերում ի՞նչն է լավ լինում։ Խնձորը լավն է լինում, ծիրանը։ Ծիրանն էլ է հասել։ Բայց ծիրանի վրա չկա, հա՞։ Ուղիղ ունեմ, ծիրան լավ է, ծիրանն է։ Ասենք էլ շատ ու դեպի օգոստոսի նոր հասնում է։ Դե այդ առումով լավ է, էլի Արարատյան դաշտում հիմնական ախալը։ Մենք է կարանք 1000 դրամով ծախենք։ Ծախել եք սկի։ Չէ, տալիք բարև։ Հա։ Թորնիկն է, հա։ Աննը ի՞նչ է։ Նար է։ Նար է, նար է հրաշալի անուն, հայոց աստվածու անուն, ընդ որում առատության նաև խորհրդանիշ ու նաև զինական ուժի խորհրդանիշ։ Հա։ Չէ՞։ Նար է, այո։ Այն մնացած երեքը թորնի ունեն։ Նրանց առուներն ի՞նչ են։ Մեկն էս Նարեն է, մեծը Անահիտը, փոքրը աստվածուի։ Էլի փոքրը ինչ։ Սոֆի։ Սոֆի։ Երեքը թորնի աղջիկ ունեմ։ Հա, այն էլ առունները խառնում եք, բայց 13-ը դառնան մի երկու տարի։ Դե աղջիկներս էլ ունեմ թորնիներ, շատ ունեմ, 7 հատ թորնի, 8 հատ։ Հա։ Երկու հատ աղջիկ ամուսնա։ Լավ, առունները չեմ հարցի, որտեղ խառնելու եք։ Չէ, չեմ խառնի։ Էս այգուց բացի տունը, հա, տունը էս կողն է, այնքան ծառերը շատ է, որ տունը չի երևում։ Տունն է կա, գարաժը ունենք, մեր անասակով, մեր դեր կա, անասուն ենք պայան, խոզ ենք պայան։ Հիմնական եկամուտը։ Հիմնական եկամուտը, ես բիզնես չունեմ, սովորական։ Դե հիմնական եկամուտը ինչից է, էլի գալիս։ Դե 6 հեկտար հող ունեմ։ Ահա։ Ցորեն գարինն է մեր հիմնական։ Այն կանխի գումարը դրա վաճառքից է գալիս, թե նաև անաստապահություն։ Դե անաստապահություն, խոզ ենք հազնում, պանիր ունենք, խոզ ենք հազնում, խոզ էլ կա էս։ Այն գյուղացիներ կան, երբեմն երբեմն մի րոպե, երբեմն երբեմն, որ ասում են գյուղում գործ չկա, գյուղի գյուղացու գործը հենց գյուղում է, էլի չէ։ Հա, գյուղացու գործը գյուղում է։ Ես այդամ քաղաքին չանեմ, սխրեք։ Չէ, ես չեմ ասում, ես բնականաբար։ Ես այդտեղ ասենք ոնց ասեմ, չնայած ջրովի չէ, չեն քարտրվում այդ կամ այդ հողերի վրա։ Դե հողերին տրակտորիստին փողը տալիս են գալում, ցանողը ցանում է, հավաքողը հավաքում է, այդ հաստատ։ Այո, էլի հիմնականը դա։ Ինչ է կամ ստացած ստացած։ Այս այգին էլ հաճույքի եւ գեղեցկության եւ գեղեցկության չորս են խնդրել, դա ծիրան է, հեսա գիլազները, բալերը ոնց են հասել, ճնճղներ են տանում ուտում։ Այդ բալ հավաքել են շատ ձով։ Այնքան ծանր։ Հա, ոչ բաժարքի է, ոչ բան, հարևան է, ընկեր է։ Ճնճղներն են։ Հա, ճնճղներ։ Հասկացակ։ Իսկ ես կանաչեղենը վաճարքի չի։ Չէ, տան համար։ Ես մեր համար վար ունենք, դնեմ, բա մի ջուրի, ես ինքն կանաչի։ Ես տարի լավ չէ, ասենք, բոսոր չաջի էլի։ Լավ չի աճում։ Թող լավ չէ ջրում։ Չէ, չերեմ ինք։ Չէ, սուտ կան, ասեմ, չեն ջրում։ Անձրև էլ այսօր քանոր եկել է, չերեմ ինք։ Հա, ուրեմն երբի սերմը լավ չի եղել, կամ էլ չգիտեմ շատ բան չի։ Անայճան, թող լարի։ Այո, ես էլ ես։ Ահա, ես էլ Անահիտն է։ Ահա։ Այս սենարի գեղեցկուի թորնիկները։ Մեր օջախները հենց այս հավաքներով են հարուստ, բնականաբար ինչքան շատ բալիկներ ու թորնիկներ լինեն, այնքան հարուստ կլինի մեր երկիրը։ Ապրում եք այստեղ ոնց հասկացա ձեր որդ։ Որդու հետ որդի խոպան։ Արդակնա աշխատանքի է։ Ինչ անում։ Ինչ։ Ես հինարը։ Իմաստ կա ազդես։ Դե երևի կա, որ մնաստի ինչ անի, տեսենք աշխատանք չկա ստեղ շատ։ Անաստապահությունը զարգացնեք, անասունները շատացնեք։ Դե երևի խո հիմնական էլ չէ, ասենք դե
Դե մի օր չէ ոգևորվի, ասի երեքից հավաքում ու։ Չէ, չէ, դες բան չկա։ Մեզի ոտ բայց ես թոշակառու եմ։ Ես ասում ես ցարի գալեմ ասեմ։ Մեզի ոտ բայց այն մտերեն ունենք։ Այնպես որ գնալ չկա։ Գնալ մնալ չկա։ Չէ, դες բան չկա։ Հայրիկին կարոտել եք, չէ՞ երեխիկ ջան։ Հայրիկին։ Դե լավ, հայրիկը շուտ կգա ու մի օր էլ կգա ու այլևս չի գնա։ Գնացինք, շնորհակալություն, երեխիկ ջան։ Հաջողություն, լավ եղեք։ Գյուղի ծայրամասը եկան, գիտեմ, այս ծայրամասերում նաև գազի խնդիրը կա, գիտեմ, հիմա Գազպրոմից մեզ կպատասխանեն, որ ձեռնը տու չէ, որովհետև մենք մեր ծախսերը չենք հանի, բայց դե խեշ գյուղացին ինքը իր համեստ միջոցներով չի կարող այդքան ծախսանել։ Բարի օր ձեզ։ Էր ինչ էի կռվում մարդուկին, հա՞։ Պահանջ քաշելու է։ Ասմա, հա, տեսակ մենք ստեղ ենք, ասացիք ձեր տիկնոջ, բարի ձեզ տիկին։ Լավ անուշ պանիր լինի, լավ պանիր լինի։ Հասկացա, հեսա կմտնենք, կնայենք։ Հասկացա, որ անասնապահությամբ եք զբաղվում։ Հա, անասուն ենք պահում, խոզեր, կովեր, ոշխարներ։ Այդ աղմկոտ խոզերը դուրս են ուզում, մաքուրոտ են ուզում, հա։ Ուզում են մորը ծնել։ Հա, գոջիկ դեմ, բժբժմել, մորը պահացել։ Հա, կաթիկ են ուզում։ Կաթիկ են ուզում, այո։ Հասկացա։ Այն էլ հորթուկները հիմնական անասունը երևի դաշտերում է։ Դաշտում է։ Հերոյա ձեր արոտավայրը։ Արոտավայրը մեր շատ քիչ է, չէ, բերեմ տանում ենք Վարդան ջան, չենք դա։ Խմոշ չկա։ Խմոշ չունենք, ջրի հարց է։ Այդ անասունը 4-5 կիլոմետր գնում է, նորից ցերեկը գալիս է ջուր է խմում։ Էլ էլ ասում եմ այդ խեղճ անասունի տված կաթի ինչ պտիլնի է։ Բանի նման չէ, այդ կաթն էլ ինչ։ Հասկացա։ Հա մի բա որ այդ կաթը բանի նման չէ, այդ պանիրը բանի նման չտիլնի։ Վարդան ջան, լավն է։ Վեցկով որ օրինակ այս սեզոնին լավ, լավ, 50-55 լիտր կաթ ենք ունենում օրը։ Վեցկովից։ Վեցկովից։ Հա մեծ շատ է թե քիչ։ Քիչ է շատ, շատ քիչ է։ Եթե ջուրերներ արելսենք, բանաս արոդավայրը լավ երներ կերգնադի մտստա։ Լավ, ձեր սարերում աղբյուրներ չկան, ջուր չկա, իսկ հնարավոր է հաշվարկ կա կամ ինչ-որ ծրագիր կա, որ չգիտեմ, որոշակի ժամերի պոմպով ջուր մղվի, խմոստներ արվի։ Սաղին էլ կա, հնարավորություն տվին քաշին, պետական բաներով միջամտին քաշին ջրեր եղավ էլ իրանց։ Մերը մեծ դժվարություն է ջուր հանելը։ Մասոսի պրոբլեմ կա, բանի, մեր գյուղն էլ այդքան քիչ գյուղ է, քիչ մարդիկ են ապրում։ Հա, այսինքն պետության համար երևի այդ ծախսը արդարացված չի էլի, տենց հասկանում։ Բայց դե խեղճ գյուղացին էլ ինչ անի, գյուղատնտեսության նախարարություն հիմա չունենք, կա միացյալ նախարարություն, կա տարածքային կառավարման նախարարություն, կա կառավարություն։ Հա, շատ ընդիշ տղա է, ընտար ամեն հարցում բարձրաձայնում է, մարդպետարանում, որ կարանանք գոնե ես մենք, մենք կես գումարը։ Այսինքն գյուղը պատրաստ է նաև ներդրում անել։ Ներդրում անի, որոշ չափով մեր որոշել պետություն օգնի, որ կարանանք, թե չէ։ Պետի մեր խելքի բանուխ։ Սիրելի պատասխանատուներ, Զարի ինչ կամ Զարինջա գյուղում, այո, այդ խնդիրը կա ու եթե գյուղացիք զբաղվում են անասնապահությամբ, պիտի լուծվի այդ խնդիրը։ Արդեն են թելթելը արել եք, հա։ Հա, հիմա առանց մեկնաբանության, սիրելի հեռուստադիտող, տեսնում ենք, թե ինչպես է ստեղծում պանիրը, հերթական անգամ ենք տեսնում։ Բակել մտանք, Ասլանենց բակն է, Ասլանի հետ այսօր ենք ծանոթացել ու հարևաններն էլ Եղիշն էլ եկավ, Եղիշի տղան էլ ծերանը, հա՞, Վարիկ, Վարիկ, Վարիկը եկավ։ Ո՞նց եք ժողովուրդ։
Տեսնում եմ ջան, ոչինչ։ Այս անջուր գյուղում բայց լիքերի ծառեր ու ծաղիկներ էլ կա։ Ահա, ամեն ինչ էլ կա, ախպեր։ Մշակը մենք յոլա ենք երկում։ Այդ յոլա մի շլավ բար չէ, էլի։ Չէ, ապրում ենք էլի, ախպեր։ Ապրում ենք էլին ավելի լավ է։ Տեսնում եմ այս տարվա այս փոթի հակերը արդեն դարսած, այդ տրակտորը թոնե ասլան։ Հա, մերն է։ Ինչ որ կա մերն է, ախպեր։ Սա էլ գոմերը։ Հա, գոմերն է, կովանոցն է, եսի մարակ է, անասնակերի։ Հա։ Հետենց էլ եսին վարը լիկես, ինչ որ կա էլի, մեղուները։ Հարևանը ունեք ծարչունի, հա։ Ունի, հեսա։ Հա, այն կողմն է։ Թե չէ, այս կողմը նայում է բանից կա։ Գարի է ցանած։ Հա, գարի է ցանած։ Գարի է ցանած։ Գարին էլ հլա հավաքած չի։ Մի 10 օրից։ Մի 10 օրից։ Մեզ մեղվա փետակներն էլ ասենց ինչ որ խառը խշտիկ, հա։ Չէ, դե դուրսն է, դեսի բերել են նոր են բերել դրե։ Երևան են տարել դրե։ Ախավս հայատը։ Երևան։ Բան, Սովետաշեն։ Հա, նու բարաշեն, թե չէ տենց Երևանում։ Հա, չէ։ Ճիշտ ասած շատ վաղուց փետակ չեմ տեսել։ Հա, բերին դրին կապի չէ։ Լավ, ոչինչ։ Նորմալ էլի։ Իսկ հետո մեղուները ավելի վեր։ Չէ, ուրիշտեղ չենք տանում, չէ, ասեմ մնում է հայատը։ Հա, ձմռան տանում ենք նու բարաշեն, հետո բերում։ Հասկանալի է։ Տանն ովքեր եք։ Տանում ենք ախպեր Դիքսեն։ Մի ախպերս դուրս գնացել Ռուսաստան։ Այն մի ախպերս գործ է գնացել, ես եմ տանը։ Հա, երեք եղբայրով մի հարկի տակ եք ապա։ Չէ, տուն ունենք, վերևն է տուն ունենք։ Հա, հավաքել ունենք, ասես վերևն ենք առել իտուն։ Հետենց էլի, դե իրար է դա ապրում ենք նորմալ։ Դե շատ լավ է։ Շատ լավ է։ Բայց ձեզ մայրիկ։ Մերս է։ Սենց Վարդան ջան, էլ ինչ որ ոնց որ տեսնում ես։ Գյուղացին ամեն օր առավոտ ծեքին զարթնում, չէ՞։ Ժամը 5:00-ից։ 5:00-ից։ Մի առավին բարևում։ Բարև, բարելուս։ Ու դեն շարունակվում էլ գյուղի կենք։ Ոնց գիտես ախպեր ջան։ Չնայած մեկ-մեկ գյուղացի կանկեղծ անում են, ասում են մեծ հաշվով գյուղացին, այն որ առանձնապահությամբ է զբաղվում, շատ անասուն չունի, ասենք մի 5-10, օրը մի 4 ժամ է մեծ հաշվով աշխատում, հա։ Չէ, այդքան էլ չէ, այդքան չի աշխատում։ Դե ասենք անասուններ գիտես ոնց։ Առավոտ, հա, բրախում ես նախիրին։ Կարծես ես քո գործողությունը կատարում ես, ասենք գոմը, հա, մաքրում ես, հա, այդը ամեն օր։ Ու ասում ես քո ամեն օրը գործին։ Հող մշակել է, այն հանդե ቦստան մոստան կատարած։ ቦստանում ինչ կա։ Սխտոր է այս տարի։ Հա։ Հա։ Այդպես զբաղվում ես էլի։ Ուրիշ աշխատանք չկա, հա, հասկանում եմ մոդենն, ծորեն գարի քաղելու։ Այդքան բան պատրաստում ենք հասկանալ։ Պեսնենք ոսկե։ Մի 10-15 օր։ Հա, մի 10 օր, մի 10 օր էլի, մի 10-15 օր։ Ճիշտ է, գիտեմ, այս տարի հատկապես բերքը կարծես թե մեծ ակնկալիքներ ունենալու տեղ չի թողնում։ Հենց էլ չէ, չկա, հատկանալ լավ չէ։ Տեսնենք ոչ կլինի, քաղելուց հետո նոր կերևա։ Այն ժամանակ որ պիտի անձրև գա, ժամանակը չի գա։ Չէ, ամիս, ամիս ու կես անձրև չի գա։ Բայց դա էլի լավ էլի վիճակը, նորմալ է մի քիչ։ Օրինակ անցած տարին իսկապես այդ առումով լավն էր, ես չեմ ասում, բոլոր մարզերի բոլոր գյուղացիք են ասում, դե հիմա ասում է տարի կլինի, տարի կլինի ասլան, կարևոր շարժում ենք։ Նկարենք այդ դեղցերը բանը։ Հա, մեր օպերատորները շրջում են այնտեղ, տեսեք թե նաև այստեղ ինչ դեղց է լինում, ապսոս հլը հասած չի որ համնել տեսնենք։ Չէ, տարի է էլի, տարի կլինի, երաշտ կլինի, տարի կլինի, կարկուտ կլինի, տարի կլինի, որ ամեն ինչն էլ իր տեղը լավ կլինի։ Հա, մայրիկ ասում է, բայց ծաղիկները, իհարկե, իհարկե ծաղիկներն էլ հետը։ Ոչ մի լավ բան չկա ձեր գյուղում։ Կա։ Հա։ Ժողովուրդը լավ են, բայց Վերին Աստիճանի խեղճն ապրում։ Տոգոսի տակ ճռալով մեկը մենք։ Մեգա անիմ հարևանը, այն մի լրիվ։ Այդ բոլոր տեղերում է այդ խնդիրը, բայց որ ասում եք, ստե լավ բան չկա, ես մի քիչ լավ բան է։ Ձեր գյուղի փոխարեն նեղանում եմ, որովհետև ոնց կարողա լավ բան չլինի։ Ի վերջո ամառանոցային վայրը եղել, չէ՞, պատմությունն է ասում։ Գիտենք դրա մասին, անձևի մասին խոսել ենք, այս տարի ամբողջ Հայաստանում է այդ երաշտը։ Բարեկամներ, գյուղացու կյանքը այդպես է, շատ բանի ինչպես ասում են, հենց երկնքից է կախված։ Անձև կգա, կարկուտ կգա, կամ չի գա, շատ բաներ մարդը իհարկե փորձում է միջամտել, բայց
այդ միջամտությունը կամ օգուտ տալիս է կամ պարզապես անպտուղ է լինում, պիտի աշխատի, պիտի փորձի տուն պահել, եթե տունը լավ պահեցիր, կպահես նաև հայրենիքը։ Ամեն մեկս մեր գյուղը, մեր ծննդավայրը շատ ենք սիրում ու համարում ենք աշխարհի կենտրոն, աշխարհի պորտը, ինչպես ասում են։ Նույնը իհարկե հենց այս գյուղում, Զարինջա գյուղում, որ ինչպես սկզբում նշեցի, ժամանակին կրել է Զարինջ անունը։ Ասում են, սա աշխարհի ամենալավ գյուղն է, մեր երկիրն էլ երկիր է։ Ուտելիքը առանց Բայարսկա և բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց Մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց Հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկա յուղը, դու հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուսնաս, ոտ է դրուգոյա ցելը։ Ուսական յուղ Բայարսկա է, համ համով, համ որակով։ Բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց Մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց Հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկա յուղը, դու հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուսնաս, ոտ է դրուգոյա ցելը։ Ուսական յուղ Բայարսկա է, համ համով, համ որակով։ Հացաշեն գյուղ հացանք, մեր երկիրը երկիրը շարքով ներկայացվող հաջորդ գյուղը, ճիշտ ասած այս հուշարձանների, այդպես ասեմ, մոտից եմ խոսքս ուզում սկսել, սա հին հուշաղբյուրն է եղել, 1946 թվականին կառուցվել է ի նշանավորումը ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի պարզը, ու սրա նմանակը շատ ավելի թարմ արդեն 2000-ական թվականներին նույնությամբ նորն են կառուցել, ճիշտ ասած շատ չեմ կարող դատել, բայց կարելի էր նաև հինը նորոգել, սա 2012 թվականին է կառուցվել, բայց նույնությամբ նույնն է, նույնիսկ 1946 թվականն ու մուրճում անգաղնել վրան, նաև իհարկե խաչքարը տեղադրված Սերգեյի հիշատակին, այդպես ասենք։ Մենք հացաշենը, մենք այն կողմում նաև երկրորդ աշխարհամարտում զոհվածների հիշատակին կանգնեցված մի զինվորի արձանկա, նաև հուշապատը, հացաշենը արդեն ենթադրում է, որ շատ ծորեն են այս կողմերում ցանել և ցանում են ու շատ են լավ ծորեն են ստանում, իհարկե շատ բան կախված է հենց երկնքից, անձևից, անձևի լինել չլինելուց, կարկուտի լինել չլինելուց, լավ տարիներին անջրդի այդ ծորենի դաշտից 50 և ավելի հեկտար ծորեն են հավաքում, վատ տարիներին մի չինը մոտավորապես 20-25 ցենտեր, այս տարի ասում են երևի թե հենց այդպիսի տարի է և ճիշտ է, հացքաղը դեռևս չի սկսվել, բայց մոտավորապես այդքան կհավաքեն։ Գյուղը մեր ոչ այնքան մեծ գյուղերից է, 400-ից մի փոքր ավել մարդ է գրանցված, բայց փաստացի ապրում է 250 հացաշենցի, ի դեպ գյուղը երկազգ է, այսպես ասենք, բնակության մոտավորապես կեսը հայրեն, մյուս կեսը եզդիներ, շատ հեռացողներ էլ են եղել, ռուսաստաններ, եվրոպաներ եւ այլն, բայց մնացողները մնում են, աշխատում են, զավակ են ունենում, դպրոց են ուղարկում, դպրոցում 39 աշակերտ է սովորում, էլի մոտավորապես 50-50 հարաբերությամբ, թեև ասացին, որ եզդի երեխաները ավելի շատ են, դա գիտենք, հայ ընտանիքներում 1-2 առավելագույնը 3 երեխա է հիմա ընդունված ունենալը,
Բայց ինչևէ, նրանք ովքեր ապրում են այստեղ, համարում են, որ սա իրենց հայրենի գյուղն է, որ Հայաստանն էլ մեր միակ, մեր ամփոխարինելի, մեր չքնաղ հայրենիքն է, ու մեր երկիրը, երկիրը։ Ցույցը ուրցավ մենք ուրեմն առատության ու բարի նշան է։ Հացի արտադրան ասկա, այստեղ ենք մտնելու։ Տեսնենք, ասում են թոնրի լավար։ Տեսնենք թխում են այս բանին, թե չէ։ Ահա։ Բարև ձեզ։ Այո, իսկական թոնիր։ Հա, բայց գազա, հա, ոնց որ։ Այո։ Ո, ինչ էլ ուժեղ է։ Ֆու։ Լավ, ես կողմից։ Իսկական թոնիր, իսկական լավաշ, ճիշտ է ցախչի, բայց էլի նույն լավաշն է, էլի, չէ՞։ Այո, մաքուր անարատ, մեր ձեռքի շաղած, մենք ես շաղում եմ, գնդում ենք։ Սովորաբար 3 հոգով են լինում, չէ՞, լավաշ թխողները։ Այն մի հոգին գնդերով է աշխատում, մեկը կրտնակում է, մյուսն էլ արդեն թխում է։ Երորդը գործի չի եկել այսօր, թե՞։ Չի եկել, չի, շուտ բանը չի գալիս, մենք երկուսով ենք։ Բա հասցնում եք, թե՞։ Այո։ Ձեր անունը պիտի։ Էմմա։ Էմմա, ձերը։ Ես Լյուդան եմ։ Լյուդա։ Շեֆը դուք եք երևի, չէ՞, այդ հաստխողն է, չէ՞, ամենակարևոր գործանողը։ Սա հասկանում եմ, որ բիզնես է, վաճառքի համար է։ Այո։ Ո՞վ է տերը, գյուղացի է։ Գյուղապետը մեր, գյուղի գյուղապետը։ Հա, նույնիսկ գյուղապետը, մենք գյուղապետին չենք տեսել, իմացանք ինչ-որ առողջական խնդիրներ ունի, բոլոր հիվանդներին, ովքեր հիվանդանոցում են կամ բժշկի մոտ են, առողջություն լինի։ Բավականին պարկերով ալյուրներ եմ տեսնում, սպառվում է որտեղ։ Գյուղերում, Թալինում, գյուղացիներն են առնում։ Ի նկատի ունեմ գալիս ստեղից են առնում տան։ Համ էստեղ։ Համ խոսանք, համ չվառենք, էլի։ Հա, չենք վառի։ Համ գյուղացիներն են առնում ստեղից տան։ Համ առաքում ենք Թալինում եւ Թալինի գյուղերը։ Հա, խանութներ ունենա կարելի գտնել, փակել։ Համ ճանապարհորդներն, այո։ Համ ճանապարհորդներն էլ ասեն։ Ինչ է գրված վրան, իմանալու համար եմ արդյունք։ Հացաշենի։ Հա։ Չէ, առաջ գրված էր, հիմա թոնիրի լավաշ։ Հա, ուղակի թոնիրի լավաշ։ Հասկացա։ Իսկ այս ծորենը գնում բերում են, բայց գիտեմ, որ ալյուր է նեղություն, բայց գիտեմ, որ ձեր գյուղի ծորենից է լավ ալյուր է, չէ՞, ստացվում է տենց։ Հա, օրինակ դուք մշակում եք ծորեն։ Հա, ունենք ծորենի դաշտ, բայց չենք մշակում, ի՞նչ մշակենք։ Դե վերջը ծորենը գնում են, հա։ Ջաղաճ գնում են գյուղացիներ, կար էլի որ գնում են ջաղաճ։ Բայց շատ։ Գյուղում ջաղաց կա։ Չէ։ Կողքի գյուղերը։ Որտեղ, հա, օրինակ ջաղաց։ Փիրմալակ կա, դուք ասում եք։ Փիրմալակս ո՞րն է։ Թաթուլ գյուղ։ Փիրմալակ։ Հիմա ասեք Թաթուլ, հետո ասեք Փիրմալակ։ Թաթուլը մեր հաջորդ գյուղն է, Ախտին Արեգ գյուղը։ Մենք այս գյուղից հետո գնալու ենք նաև Թաթուլ գյուղ, դրան առանձին կանդրադառնանք։ Սիրելի տիկնակ, այստեղ լավ շոկ է, թեև երևի թե դուք սովորել եք, աշխարհի ամենալավ գործն եք անում, սիրելի հեռուստադիտող, ասել եմ, ասում եմ ու շատ եմ ասելու, որ հայրենիքի բույրն ու այդ անուշաբույրը իրականում գալիս է բացառապես կամ առաջին հերթին հենց մեր թոնրատներում, որտեղ հայկական իսկական լավաշ է թխվում, սա մեր հայրենիքն է։ Խնդիրների մասին, ոռոգման ջրի մասին արդեն խոսել ենք, չկա, ճանապարհը լավն է, ասֆալտապատ ճանապարհը Թալին քաղաքից գալիս և գնում գրեթե հասնում է ցամաքասար, որ այն կողմերում էր, լուսավորությունը կա, հիմնական փողոցները լուսավորված են, և կուզեի խմելու ջրի մասին խոսել, ասում են գյուղացիների հետ խոսքից հետևյալը հասկացա, որ խմելու ջուր կա, բավարարում է, բայց մարդիկ պնդում են, որ
ջրա մատակարարումը ապահովող ընկերությունը, ես սպասարկումն ապահովող ընկերությունը, Վիոլայի մասին են խոսքը, գա եւ իրենց բնակարաններում ջրաչափ տեղադրի, որպեսզի իմանան ով ինչքան է սպառում, այդքանի համարել տանի իր վարձը վճարի, բայց այստեղ մի բայց կա, սիրելի գյուղացիներ, դուք հիմա որքան հասկացա մեկ ամսվա ընթացքում մեկ մարդու համար վճարում եք 100 դրամ, մեկ ովի համար վճարում եք 80 դրամ, մեկ ոչխարի համար վճարում եք 30 դրամ։ Հավատացեք, որ շատ համեստ հաշիվներ են, որովհետև 500 կանոց ընտանիքը պայմանական դա վերցնենք, այդ 500 դրամ ասենք թե 10 կով ունի, 800 դրամ ասենք թե 20 ոչխար ունի, դա էլ ինչ անում 600 դրամ։ Մենք Երևանում բնակվողները, օրինակ, սովորական բնակարաններում ամսական 3, 4, 5000 դրամ ենք վճարում։ Այնպես որ ինչքան կարող եք օգտագործեք ձեր ջուրը, ինչպես ասում են, անուշ լինի։ Քան տուներ մտնենք, եթե խոտը հավաքված է, անասունն էլ են պահում պարզը, դե հավերը արդեն տեսանք։ Խնձոր են ուտում, ինչ են ուտում, այնտեղ էլ հնդու հավերն են։ Բարի օր ձեզ։ Ձեր տունն է, ձեր բակն է, ձեր հավերն են, աքլորները, հա։ Բարի օր ձեզ։ Բարի ձեզ։ Ո՞նց եք։ Փառք Աստծո, ոչինչ, շնորհակալություն, լավ ենք, Յոլայի թմենք։ Ձեր անունը։ Թորուն։ Թորուն։ Հա, մի հարց էլի, տարբերություն չկա, հայ եք թե եզդի։ Եզդի եմ։ Թորունը եզդիական անուն է, թե հայերն էլ ունեն։ Չէ, երևի եզդիական։ Եզդիական անունը։ Դա ես գյուղում կեսը հայ են, կեսը եզդի են, էլի։ Կեսը հայ է։ Նորմալ կարգին հարևանություն չէ։ Ոչինչ, լավ ենք, իրար հետ լավ ենք։ Ոչինչ թե լավ, այդ տարբերությունը։ Չէ, տարբերություն չկա, շատ լավ էլ ապրում ենք։ Ես ասացի, որ բան տեսա խոտի այդ հակերը, ուրեմն նաև անաստապահություն չէ։ Անաստապահություն։ Դե գյուղա, գյուղում հող, անասուն, դες բաներ էլ է, ուրիշ աշխատանք չկա։ Դե հա ուրիշ ինչ պիտի լինի, հող, կոնդենսատոր չենք արտադրել։ Էդ էլ լավ հայլ է, լավ էլ ապրում ենք էլի, յոլա ենք հետո։ Այդ յոլա բառը դուրս չի գալիս հետ, չէ՞։ Չէ, յոլա ուրսենք լավ կարող ասպանեն, է։ Օ՜։ Յոլան լավ է, հետո։ Յոլան լավ է։ Ո՞րտե, ասենք լավ ենք, ով ասում է լավ եմ սպանում է։ Ոչ, շնորհակալություն, լավ ենք, ասուս գոհ։ Ամեն ինչ էլ ունենք, հող էլ ունենք, անասուն ունենք։ Ծորենգարի։ Ծորենգարի, հա։ Դե, եթե կարգուտ չեղնի։ Հայդ կարգ։ Կամ երաշ չեղնի։ Կարգուտի մասին խոսել ենք պայմանավորվել ենք։ Մեր հողերն էլ ջրային բաներ չունենք, ռոռոքում չկա, ռոռոքում հողեր չունենք, չէ։ Ովքեր եք տանը ապրում։ Ես կինս, տղես, հարսը, երկու թորնիկ։ Ձեր մայրիկը երևի, հա։ Հա, եդի Խարևան գյուղից եկի, բարեկամա։ Հա, բարեկամա, ինձ թվաց ձեր մայրն է։ Չէ, չէ։ Հա, Խարևան գյուղը, այս կողքի փոքր գյուղը, հա։ Թլկ։ Թլիկը, թլիկ, ունի Արագածու կողմի վրա։ Որովհետև ես կողմում եմ մի փոքր գյուղ կա, չէ՞։ Հա, Արագածի կողմն է։ Չէ, չէ, ես կողմում եմ մի գյուղ կա, է։ Սորիկ։ Սորիկ, հա, ասում եմ մի քանի տուն ընդեղ ոնց որ լավ։ Հա, դե 15 տուն են, չէ՞, 15 տուն են։ Հա, կո գյալթո երկու գյուղ էլ Արեկից։ Հա, գիտեմ, որ ես կողմում եզդիական գյուղեր կան, իսկ եզդիների մի մասը եվրոպաներ գնացին, չէ՞։ Դե Ռուսաստանում են, Եվրոպայում են, գնացել են, հա։ Մի հարց տամ, ասեմ, դուք ինչու՞ չգնացիք։ Բայց ինչի՞ մար դիետա։ Այ բայցն եմ ուզում էլ լսել։ Ինչի՞ մար դիետա չեմ անում։ Դե ապրեմ, ենք լավ ենք ապրում, որ դժգոհ չեմ, հետամ ինչ պետք է, ինչ տարբերություն, կամ ընդեղ եմ գնացի, կամ ստի։ Ինչ ճիշտ ասացեք, ես չեմ ասում, ինչու չեք գնացել, ասում եմ, ինչը պահեց, էլի ձեզ այստեղ։ Դե ստի, պապերը եկել են, ես գյուղում են ապրել, մեր գերեզմաները ես գյուղում են, հա, հետամ ինչ, ինչ պետք է, հետամ ինչ անեմ, ինչը պետք է փոխվի, որ հետամ Ռուսաստան ինչ։ Էլի դի անասուն պայմանասունը պահում ենք։ Հենա Հայաստանում ենք պահում, էլի՞ չէ։ Հենա պահում ենք, էլի։ Ու թերևս երևի թե շատ եզդիներից եմ իհարկե լսել, որ երևի Հայաստանը իսկապես միակ այն երկիրն է, որ մեր մոտ մենակ ջուրը անասունների համար դաշտը ջուր չունենք։ Մենակ է դա խնդրը, թե չի ուրիշ ոչ մի խնդրը չկա։ Խմելաջուրը ունենք։
Չէ, խմելաջուր ունենք մենք, ունենք խմելաջուր։ Մենակ հայինքը իրանց գյուղից է ասում։ Մի օր ձեր գյուղը, մի օր երևի կգանք, այնտեղ կտեստենք։ Լավ չեն գա։ Ասումա գալիս ենք բանդուշ, բանդուշ։ Անասուն ենք, պահամ անասուն էլ դաշտը ջուր չկա։ Գիտեմ, խմոցների խնդիր կա։ Հա, այդ հարցն է մենակ։ Դեսինք 10 քանի հատ կով ենք պահամ։ Ինչքան մոտ 50-60, չէ, ոչխար չեմ պահում։ Հա, բա ես դեռ ոչխար չի պահում։ Չեմ կարող։ Էս ինչա ուզում մեզանից։ Հասկացա։ Դրանց այսպես ասած ոչ դրա միսն եմ սիրում, ոչ դրա պանիրը, ոչ դրա կաթը, ոչ էլ դրան եմ սիրում, չէ՞։ Կարան լավ ընտիր խաշլամա ու խորոված։ Դե հիվանդ եմ, ես չեմ կարա։ Լավ, էլի չեմ կարա։ Թորուն, հա, շնորհակալություն, առողջություն, այդ հիվանդ միվանդը թողեք մի կողմ, բայց այս հրաշ երկրում ապրող եք հիվանդան, հա։ Հիվանդանոցները լավ էլ պահում են, չէ՞։ Ավել լավ է մենք մեր ունեցվածքը անարատ սննդի եւ այլնի վրա ծախսենք, քան թե դեղերի, էլի։ Դե չէ, դե ոչխարի վրա չէ, բայց դե հա, խոշորը, հա։ Խոշորին դեմ չեմ։ Դե գնացինք, հաջողություն։ Բարև ձեզ։ Այս ներկրակները, ծածկոցները տվել են արևին, հա, տնեցիները, բարի օր։ Ձեր անունը ձեզ Ռաֆիկ։ Ռաֆիկ, Ռաֆայել, հա։ Չէ, Ռաֆիկ, կարծ Ռաֆու։ Ռաֆիկ կամ Ռաֆո։ Այս շունն ինչ ա եղել։ Այս շունը շատ իրա հերնումերը շատ մաներ էին։ Չէ, գլուխը կարմիր էր։ Հա, ներկել էին մազի։ Այս ինչ են տանեցիները, հա, երևի տատն է, հա։ Հա, դի տատն է։ Բարև ձեզ։ 88 տարեկան է, 88։ Ապրի տատը։ Բարև ձեզ։ Բարև Արտաջ։ Ռաֆիկի հայրն եք։ Այո, այո։ Հա։ Ատենց մտել նայում էինք ձեր։ Էս տատը էս ի՞նչ է անել գցել դուրս։ Էս Տեղա շորնա գցե արև կող։ Տատի անձեր չի գա թրջի։ Ասում եմ, վայ էսո։ Էսո, էս իրուն շեկլիկը։ Ամոթ չէ բալես էս։ Ինչ տա ամոթ տատ։ Նգարիկ։ Ամոթա որ մարդիկ ոչ վերմակ ունեն, ոչ ներքնակ ունեն, որ հանեն գցեն արևին։ Հա էտա ամոթ, թե չէ։ Էս ի՞նչ ամոթ։ Լավ էս տատ։ Լավ եմ, ոչինչ, չոլա։ Մենք ծել եմ էլ։ Ասմա հիմա թելը թելել, ասեղը թելելիս ակնոցով եմ թելում, թե չէ։ Չէ, հա։ Դեզ գիտեմ, չէ։ Հլա չէ, իհարկե։ Լսողությունը լավ չէ մենակ։ Լսողությունը այնքան բանկավորսկի չարժել լսել էլի տատ, հա։ Տեսի։ Ինչ տես է պետք։ Ո՞նց եք։ Մենք լավ ենք։ Երկրի լավ վիճակը լավանա, մենք լավ ենք։ Այո, մենք լավ կլինենք, եթե երկրի վիճակը լավը լինի, բայց երկրի վիճակը լավ լինի, եթե ամեն ընտանիք ու օջախ լավ լինի, չէ՞։ Անպայման, անպայման, եթե ընտա հայնիկը ստեղծում է օջախից, հա, հատ որ կան դե գործ կա մեկի չանել։ Եթե ընտանիքը լավ եղավ, հայրենիքը լավ կեղնի, ժողովուրդը լավ կեղնի, մեկի աշխատատեղեր ստեղծեն, այս ջայլները աշխատեն, ան բարձագույնը վարդած է, իգեն փոքր է։ Ինչ պիտի ստեղծեն։ Ինչ ստեղծեն, մի հատ գործարան կառուցեն, փոքրիկ ինչ է։ Թալինում 3 հատ գործարան կար, կառուցած ցավավիրեցին, վերջացրեցին։ Այդ սովետի տարիներին, ահա։ Դե ախր հիմա շատ բան է։ Հիմա դայմոտեկը կառուցեցին։ Բանից հետո, կոմունիստներից հետո, այն էլ քանդեցին տարանորից, մի աշխատանք։ Էսի, էս ինչի՞ց է դժգոհում բալիկը։ Ինչ է։ Ինչ է երը։ Գուարի ջան, ի՞նչ է երը։ Գործարանն է ուզում։ Դե ինչ, է դա էլի տղեկան, սա սպես ջայլներն է, պարա գործ չկա, բարձագույն ավարտած է, գետունը նստել։ Այս գյուղացիությամբ, այսպես ասած։ Գյուղացիությամբ ընդամենը գյուղական, այդը գյուղական աշխատանք, ես ինչը ասած, ընտանեկան հարցը, այդի մենք կլուծենք, բայց դե հողել ունենք, մշակում ենք, ցանում ենք, հարիելա, ցորենել։ Քանի հեկտար եք մշակում։ Պայստային հողով 14 հեկտար։ Ահա 70։ 70 քիչ ունեմ։ Հնարավորություն չկա 70 շատ վայելու։ Ես 10 դիվիդիագի չեմ հերթա, երկրորդ կարգի հաշմանդամ եմ վայենի։ Ահա, այդ է ուզում։ Չեմ կարողանա գնա երեխան էլ հազիվ Ռաֆիկը չի զբաղվում։ Ռաֆիկը մի քիչ ջայլություն։ Չէ, հարցում եմ։ Զբաղվում է։ Զբաղվում եմ, ոչ, բայց ինքնա գնում հերթերին, ով է գնում, 70-ը մեր հերթերին ինքնա գնում։
տան գործեր անասնում ինքն անում։ Այսինքն գյուղը առանձին նախրապան չունի։ Չէ, առանձին չունի, հերթով են գնում։ Առանձին նախրապա չկա։ Մեկի որոգման ջրի հարցնելու հնարավորություն կար, կոմունիստները բերել էին այդի քանդիսա, այդի սաղ կորը, ահա։ Խմելա ջուրը հիմնականում լինի հիմնական։ Կա, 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 բայց բանել ավել վիճակն ավել լավ լինի։ Այսինքն քիչ է խմելու ջուրը, թե՞։ Քիչ է, քիչ է հասնում գյուղ։ Որովհետև քեշ գյուղացին նաև խմելու ջրով ոստան է ջրը, որովհետև ռոկման ջուրը։ Ինչ անի, ջուր չկա, որ այս երկու ծառը ջրենք։ Տանը դեպի խնձորի այգին կա, ջուր չկա, որ ջրենք, ան ծառների վիճակը նայում ենք, մարդու մեղ կա տանում։ Հիմա չհասկացանք այս գողարիկը ինչից է։ Բարիջան, ի՞նչ ես ուզում ասել։ Լավ, պապու թորանը թողնենք առանձին, թող պարզաբանեն, թե թորնիկը ինչ է ուզում ու պապիկը ինչ կարող է անել։ Վիճակը լավանա, հայրենիքի սահմանը լավ լինի։ Ամենակարևորը մեր ամենակարևորը խնդիրներից առաջնահերթը սահմանն է մեր։ Եթե սահմանը լավ եղավ, ժողովուրդը լավ կլինի։ Գնացինք, հաջողություն։ Հաջողություն։ Շեն մնաք։ Հիշեցնեմ, որ ծրագրի հովանավոր էլիտ ընկերությունը ձեզ է ներկայացնում Բոյարսկոյի յուղերի տեսականին, յուղ Բոյարսկոյը համ համով, համ որակով։ Գյուղը վերևից տեսախցիկով, որ նայում ենք, երկու առանձին տուն տեսանք, բարի օր ձեզ։ Բարև ձեզ։ Ասացին գանք տեսնենք, այս մենատն տեսնեն ովքեր են, այս ինչի գյուղից ես կան հեռու, Վարդան է անում։ Ես ձեզ ծանոթ եմ, դուք էլ ինձ եք, երևի ծանոթ 2003 թե 4 թվին, այն բարի լոտոյի ժամանակ մենք հանդիպում ենք ուզեց։ Հա, կարող է, տենց հաճեմ ինչ։ Արամ Հովանիսյանն էլ մեր դպրոցին մի հատ գիրկ նվեր տվեց, Խարիս։ Հա, ահա։ Արամ Հովանեսյանի ձեր քերին, չէ՞։ Իմ հարազատ քերին։ Ահա, այնպես որ այդ օրենք ծանոթ։ Շատ հիշաչարժեք։ Ահա, չէ, ես որ իմ կատակեմ, եւի դպրոցի հետ է կապվեցել։ Հա, հա, եւ բարի լոտով մենք համակարգիչ շահեցինք։ Լավ, լավ, հասկացա։ Այս ժամանակվանից մենք իրար ծանոթ եք եղել։ Հասկացա, շնորհակալություն։ Ահա, ես էլ Վիլյամ Սարոյանի ասած նա երկու հայ որ լինում են, մի հատ Հայաստան են կառուցում, իսկական հիմա ես սա ձեր տունն է, մյուս տանը ես հարևանն եմ։ Հարևանը եղբայր բարեկամ չի։ Չէ, մի հերո խնամի, խնամի ենք, հարցիս որ եղբայրն է։ Իսկ որ գյուղից հեռու եք, գել է, գազան է եւ այլն է, չգիտեմ ինչը։ Չէ, այդպես որ էլ ինչ պետք է անենք, գազան էլ թող գա գնա ինչ։ Գազան թողի գազան։ Բայց պատահել է, մի օր հիվանդ պարկացեի, ես մեր հարևանը եկավ, բա ընկեր Եղազարյան, ասես լելի գայլին նայի, հելա վազելով, նու միջև դրան հայատը դուրս եկա, տեսնեմ մի գայլ գնում է, այնպես կերած, խմած, հբար ձևով է գնում, վիզն էլ թեկված էսպեսի, որ բան արեցի, ձայն տվեցի, բղավեցի, իսկի հեշտ պետն էլ չէր, բայց հա ուղղակի ինքը իր ճանապարհով գնաց, էլի իր ճանապարհով գնաց։ Ես ուկրաինական մուլտֆիլմ էի ասած, եթե արժ լինի, քաղաքը գա, հա։ Այդպես, այո։ Նո, հիմա անաստապահություն գոմ եմ ուզում փնտրել, երևի հետևում է, հա, շատ քիչ չեն պահում, մի երեք հատկով են պահում, մեղ ունեի, անցյալ տարի անհաջողություն տան հետևն է։ Հա, հիմա չէ՞ ես քայլանք եք ամեն։ Գնանք։ Այս էլ էս հատուկ աճեցրել եք, որպես պատշգամբում հով լինի, էլի չէ՞։ Հով լինի պատշգամբը։ Ու ստեղծել եմ ինձ համար, ես մեր երկու հարևաններով մեղուների ձայնը եմ լսում ամեն։ Հա, ամեն դեպքում, հա։ Ուժեղ աշխատում են սրա վրա։ Աշխատում են, էլի։ Ուժեղ աշխատում են սրա վրա, որովհետև ծաղկա փոշու ուժեղ սեզոն է։ Հա։ Դաշտը ձերն է։ Էս էլ մերն է։ Գարի չէ՞։ Գարի է, գարի է հիմնականում։ Նու գյուղում ունենք, այն է Երևում, այն Վիսակավոլտնու մոտը, այդտեղ մի մեծ լիճ ունենք։ Ահա։ 18 հեկտար տարածություն էր։
90-ական թվերը միջև։ Այդ լիճը ինչով էր լցվում, պոմպակայանով մղվող ջրով։ Չէ, Մաստարայի այդ գյուղի միջով եկող սելավաճյուղը, որ կար վերևից որ գալիս էր, դա գալիս լցում էր մեր լիճն էլ։ Եվ բայց Մաստարեցիկ ինչ արինեց սելավաճյուղը։ Չէ, Մաստարեցիկ չարեցին, այդ ուրիշ բան եղավ, այդ դրա պատմությունը երկար է չեմ ուզում ասել, հա։ Մաստարանի մայրական գյուղն է։ Գիտեմ, շատ լավ գիտեմ դրա համար։ Մաստարեցիկ ինչ ասել։ Չէ, Մաստարեցիկ մեղ չունի։ Էս մեր գյուղը, որ հիմնվել է հիմնականում, ուրեմն 1923 թվականին։ Մերոնք ուրեմն եկել են, այս վանկապատկան հողերն է Մաստարայի, ահա, ուրեմն մերոնք եկել են սկզբից Մաստարայում, հետո շատ են Հայաստանում տարբեր տեղեր գնացել, բայց խորհրդային կարգերը հաստատվեցին, բնականաբար վանկապատկան հողերը եկել են Մաստարայում են մնացել, միջև Գարունը, մենք հիմնականում են Ալեքսանդրյան Լյովային տունն ենք մնացած եղել, Զավեն իրա հայրը, պապը, չգիտեմ, պապին չեմ ճանաչում, բայց հորը ճանաչում էի, ուրեմն այդ տեղ են մնացել, մյուսներն էլ ուրիշ տեղ են մնացել, հիմնականում մեր գյուղը 2-3 պապս է։ Հիմա ջուր չունենք, այդ չէ, իմ պապն է եղել, Ղազարյաններն են եղել, որ Հազրո էին կոչվում, և մյուսը բանը Կիրագոսյան Արամնա, որ հիմա իրանց կոչվում էին Մարդիրոսյաններ, այդպես մի խոսքով մի 4-5 տուն և Մանուկյաններ եկել են գյուղում, այս գյուղը ավերակների վրա գյուղ է։ Խոսքով Մաստարայի մասնաճյուղներ էլի սենց։ Մաստարայի մասնաճյուղն է։ Ցավալին է, որ մեր ժողովրդը, այս մեր հազարամյակ, մենք գախտական ենք եղել, դա է ասում, հա, գախտական ենք եղել, իմ պապին հերս, պապերս ուրեմն եղել են Մշոտ Աշտի, ամենա ես չեմ բան եղել, բայց մեր ժողովրդ բաժնի վարիչը մի օր ասեց, թորնիկ որտեղից եք, ասեցի պապերս Խանուղլիից են, բայ դրախտավայր տեղից են, ես չեմ տեսել, բայց մեզ փապագուն էի։ Փապագը փապակ, բայց այդ փապագը միայն երազանք մնաց, ասում ենք դրախտավայր, դրախտավայրը մեր ամբողջ հայկական լեռնաշխարհն է, մեր անուշ հայրենիքը, մեր ամենատարբեր մարզերում, գնացեք լորի տեսեք, ինչ չկտաղ է լորին, գնացեք տավուշ տեսեք, ինչ գեղեցիկ է տավուշը, եկեք Թալինն ու Քարու ղռը տեսեք ու տեսեք ինչ անուշ է նաև Թալինը։ Մեր հայկական լեռնաշխարը, մեր հայկական բարձավանդակը մեր հայրիս բնորանն է, 360,000 քառակուսի կիլոմետր ենք հաշվում, Կիլիկյանը հետը 400,000, ցավոք սրտի մեր պապերը գաղթական դառնալով, անընդհատ գաղթելով մեզ, թողեցին ընդամենը մի փոքր հայրենիք։ Լավ է, մեր սերունդը մի քիչ ուժեղացավ ու անմիջապես 12,000 քառակուսի կիլոմետր ազատագրեց, եթե ամեն սերունդ ավելի ուժեղ լինի, քան նախորդը, մենք կրկին կունենանք մեր մեծ, մեր անուշ, մեր չքնաղ ու մեր միակ հայրենիքը, հայկական, հայոց հավիտենական հայրենիքը։ Ուտելիքը առանց Բայարսկա և բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց Մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց Հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկա յուղը, դու հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուսն ասում, ոտ էտ է դրուգոյ է ծելը։ Ուսական յուղ Բայարսկա է, համ-համով, համ-որակով։ Առանց Բայարսկա և բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց Մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց Հենոյի, ոնց որ տնային տնտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց
Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապառիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկայ յուղը, դու հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաև ուղևորություններ դեպի Երուսաղեմ և Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուսնաս, ո՞տ է դրուգոյա ցելը։ Ուսական յուղ Բայարսկայ է, համ համով, համ որակով։ Եվ այսօրվա մեր վերջին պատումն ենք սկսում, հինգ գյուղում եղել ենք, սա 6-րդն է, սա Թաթուլ գյուղն է։ Թաթուլ, գիտեք, Թաթուլ Կրպեյանի անունով է կոչվում, մինչ այդ գյուղը կոչվել է Արեք, էլի գեղեցիկ հրաշալի անունով գյուղ, մեր այս կողմերի թերևս ամենամեծ գյուղը, Թալին քաղաքային կողմում ընդամենը 5 կիլոմետր, մոտավորապես այդքան 4-5 կիլոմետր, ոչ ավել, լավ ասֆալտապատ ճանապարհ է, թեև վերջին օրերին ուժեղ սելավ է եղել եւ հողու ցեխն ու ավազը բերել լսել է ճանապարհը, բայց դա խնդիր չէ, հաստատ կմաքրվի։ Գյուղը 800-ից ավել գրանցված բնակիչ ունի, բայց փաստացի 600-ից մի փոքր ավել մարդ է ապրում։ 88 բարև ձեզ 88 աշակերտ ունենք անցած ուսումնական տարում, նրանցից 5-ը ավարտել են, բայց այս տարի 10-ից ավել երեխա է գնալու, ինչու են վստահացում, որովհետև նախակրթարանն էլ ունենք եւ այնտեղ այդքան երեխա կար։ Գյուղը խնդիրներ ունի, խմելու ջրի հետ կապված խնդիր կա, ճիշտ է ժամով է տրվում, բայց թերևս տներ կան, թաղամասեր կան, որ ամեն օր է լինում, տներ կան, որ օրու մեջ ոռոգման ջուր քիչ ունենք, հիմնական արտերը ծորենի գարուչ են ոռոգվում, որոշակի առվույտի դաշտեր ունենք, որ ոռոգվող են։ Իս մնացածը գիտեք, ինչպես մնացած կողմում անասնապահություն, հողագործություն, ինչպես ասում են, բաղ-բաղչա, բոստան, պարտեզ, այգի եւ այլն։ Հիմա գյուղի անվանակոչության մասին, մեր ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի ծննդավայրն է եւ նրա նահատակվելուց հետո գյուղը անվանակոչվեց եւ դարձավ Թաթուլ գյուղ։ Սա գյուղի մշակույթի տունն է ու նաեւ մի մեծադիր պաստառ Կրպեյան Թաթուլ, Սամվել Կարապետյան եւ Արթուր Բաղդասարյան։ Սրանք այն հայորդիներն են, ովքեր իրենց ամենաթանկը հանուն հայրենիքի զոհեցին իրենց կյանքը։ Գրությունն էլ կարդանք, անկախ Հայաստան կերտող Արծվաբույն լեռների ղարսեցին աննկուն հաջորդիներ։ Այո, այս գյուղից շատ կռվողներ ունեինք եւ նրանցից շատերը մասնակցեցին պատերազմին մինչև վերջ, փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր հանուն հայրենիքի կանգնեցին եւ հանուն հայրենիքի պատրաստ էին զոհել իրենց կյանքը, փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր այսօր են երկիր ու հայրենիք պահում սահմանում, կեց են նաեւ նրանք, ովքեր ապրում են գյուղում ու հայրենիք, գյուղ, մարս, քաղաք, մեծ հաշվով մեծ հայրենիք են պահում, մենք բոլորով միասին մեր երկիր Հայաստանն ենք։ Գյուղը արդին լեռան ստորոտին է, հյուսարևելք մոտավորապես, հատուկ եկանք այս կողմը, որ լավ Երևա, միշտ Երևանից ասենք դեպի Գյումրու ուղությամբ գնալիս էլ դուք էլ ձախի վրա տեսել եք այս սարը ու տարբեր կողմերից տարբեր գեղեցկություն ունի, եթե չեմ սխալվում 2047 մետր է ծովի մակերույթից բարձր, ստորոտում էլ մշակվող դաշտերը տեսնում եք, երևի մի իսկապես 5-6 օրից գուցե հացքաղը սկսվի, իսկ գյուղի այս հատվածում գերեզմանատունն է նաև մեր փառապանց հերոսներին նվիրված հուշարձանը, նրանց գերեզմանները, այս կողմում էլ ֆերմաներն են, այն սովետից մնացած կիսական, բայց նորոգվող ֆերմաներ են։ Ասում չես, են խորհրդային տարիների կիսավերեր, բայց արդեն այս մասը տեսնում են, նորոգելու եք։ Հա, շնորհիմ, նորոգել եմ, ես տարի Վարդան ջան,
Հին կոլխոզի ժամանակ կոլխոզի 5 գոմերն է։ Կոլխոզի 5 գոմերը ձեր անունը Բաբիկ անունն է։ Բաբիկ։ Կոլխոզի 5 գոմերը երևի էս տարածվել են, չէ՞։ Հա, էս տարածք էս այն կիսակառույց պատեն, կիսական պատը, այդ միջև վերջ առաջվա 5 Կովանոսն եղե։ Հա։ Հա, քանդվել էր, ես էլ հիմա վերցրել եմ, վերանորոգում եմ, անասնապահությամբ եմ զբաղվում։ Անասուն եմ շատ ծնում, պահում ենք, ապրենք էլ էս հորտուկներն են էս պահին ստեղ։ Հա, էս հորտուկները, էս տրանց մի մասը գնել եմ։ 7 հորտ, 7-ը լավ թիվ է։ Հա, 7 էսի գնացներս, է, դաշտում էլ ունեմ, մնացածը իմ հիմնական հորտերը անասուն է, դաշտն եմ պահում։ Սրանց բաբի երբ ես գնել։ Էս տրանց 2 ամիս առաջ։ Հա, գարնանը էլի։ Հա, գարնանը, ասենք։ Ինչքան է հատը։ Դե ասենք վաճառում էին մինչև 80-ից 120,000, ես դրանք 80,000-ով եմ ձերբերի։ Դրսնաց գիններ բաղականին տարածավ, չէ՞, մի 2-3 տարի առաջ 30-40-ով էին։ Ես 2 տարի առաջ առել եմ 30,000, նորածին հորտը, 30,000-ով եմ առել, մի 7-ը դարել եմ, բայց բանի սորտ, էս մեր տեղական սորտից չի, ուրիշ սորտ, էս մեր տեղականն է։ Հա, էս տեղական։ Էս մեր տեղական սորտն է, մայրածույի համար, որ սարկեմ կով, առել եմ Բանի շվեց սորտից հորտերը։ Շվեցը, չէ՞, շվեց։ Հա, շվեց։ Այն Հոլշտայնն էլ կա, է։ Հա, Հոլշտայնն էլ կա, մեր պայմաններում դրանք չեն արտարացվում։ Չաշխատեցին ստեղ։ Չէ, դաշ չեն կարում գնանգան։ Ասպա դրանց ոդկերը չեն դիմանում։ Հա, ոդկերը, հա։ Այն դրանք պետք է հիմնականում սուրային պայմաններում պահես, որ ասենք արդյունք ստանաս էլի։ Իսկ այդ շվեցները վերել եմ հիմա Էրինջ են արդեն գարունը կծնեն։ Հասկացա։ Անասունը ուր է կուղարկում հիմնականում։ Մենք ձեր սարը որտեղ ասած։ Մեր դաշտը, էս էլ էս արտին լեռն է, էս էլ է մերը տարածքը, բայց հիմնականում դաշտեր ունենք Կրդոյսլո, Քյալաշբեկ կոչվող դաշտամասեր են։ Ոնց ոնց ոնց։ Մեկը Քյալաշբեկ, Կրդոյսլո, Կրդոսլո, Կրդոսլո։ Առաջ հին գյուղ եղե։ Հա։ Չեմ անում, երևի քրդեր են ապրել շատ առաջ։ Այդ գյուղանը Կրդոսլո եղե, երևի քանդվել գնացել են, այդ տարածքը դենս մնացել է։ Հասկացա։ Խմոսներ կան։ Խմոսներ, հա, կառուցել են գյուղը։ Շատ կարևոր բան է։ Հա, այդ բեր, հենց այդ էր, որ հիմ կար հանդիսացա, որ տարել եմ դաշտ։ Գյուղապետարանը 2 տարի առաջ է կառուցել, 4 տեղ դաշտում խմոսներ ունեն։ Այդ շատ, շատ կարևոր է այդ անաստապահության համար։ Դե բնականորեն, եթե ջուր չունենայինք, այս կարողան դեղել հենց կթվում են։ Անդեղ էլ կտում ենք, անդեղ կտում ենք, առավոտ իրիգուն գնում ենք, կտում գալիս ենք։ Դե հիմնականում ընտանիքով ենք զբաղվում։ Հիմա ընտանիքի անդամների մի մասը ընդեղ է, հա՞։ Հիմա անասուն հանգստանում է, ոնց ասած, կեսօրին 12-ից մինչև 3-4-ը։ Հա։ Հետո բաց ենք թողում, էլ մեն արուդի։ Իսկ ընդհանուր ինչքան են։ Ուրեմն ընդեղ ես պահին ունեմ 36 գլուխ ընտանուր։ Երինջներ, կովեր, ցուլիկներ, հորտիկներ ունեմ, այդ 36 գլուխից բացի մի 8-10 հորտիկ կա դրանց հետ։ Այդ է, այգող տարի արդեն երևի այստեղ պարզապես երևի այս տարի չեմ հասցնի, այգող տարի այս տարածքը պետք է նորից սարքեմ սենց։ Այս պատը սենց պիտի շարվի նորից, հա։ Հա, ես սեփական շնորված է արդեն բաբիկ, հա։ Էսի ժամանակին վաճառել են։ Հա։ Ժամանակին վաճառել են։ Ահա։ Մարդիկ գնել են ու չեն օգտագործի, հիմա ես էլ այդ մարդկանցից եմ գնել, ոնց ասած։ Հասկացա։ Հա, ուզում եմ բան անեմ էլի, սարկեմ։ Դե ով աշխատում է, հաջողության կա հասնի էլի, հիմա։ Ես հասկանում եմ, որ բաբիկը այսքանը որ արել է, եկամուտն էլ տեսել է, թե չէ առանց եկամուտի ոչ մեկ էլ ոչինչ չի անի մեծ հաշվով, պիտի շարունակի ու բաբիկի բոլոր նախաձեռնություններին ես հաջողություն եմ մաղթում։ Անպայման, դե գյուղում ենք ապրում, ինչ որ բանով պիտի զբաղվենք։ Հիմա կտու կովերս քիչ են, 10 հատ են ամենը, եգով տարի կդառնան 20 հատ, երիժները արդեն կդառնան կով։ 20-ը 40 կդառնա։ Միջև 100 գլոխ կսարքեմ։ Վերջացա։ Այ որ մարդ ցանկանում է մտքին դնում է, ինչպես ասում են, նպատակին հասնել։ Հիմա գիտես ոնց է, գյուղանտեսական վարգեր տալիս են, ճիշտն ասած 5% անոնց վարգեր, հիմա օգտվել եմ մի անգամ, կամուրջից եմ վերցրել, հիմա երկրորդ այն ժամանակ 12%-ով եմ վերցրել։ Հա, հիմա հիմա 5%-ով վերցնելու եմ, էսի կառուցեմ, մինչև 5 միլիոն առանց գրավի տալիս են,
սերտիֆիկատը վերցրել եմ, 10-10-ների գնացել եմ, սերտիֆիկատը վերցրել եմ, ես էլ շարունակեմ կառուցեմ, որ ձմեռը կարանամ անասունս տեղավորեմ, ըստեղ ընտանիքի, բայց հակու կապը տենց այս պայն անաստապայի չէր, ինչ որ տեղ էին գնում, դե աշխատում ենք էլ, ինչ որ տեղ են գնում, այս բաղող կյանքի չեն ծերկում, շնորհակալություն, հաջողություն, հաջողություններ եմ բախտում. Ճիշտ ասած, այն կողմում էին, մենք տեսա ինչ որ խոտ էին դատարկում, չգիտեմ ճիշտ բակ է մտել թե ոչ։ Բարև ձեզ։ Մեքենայով պատտվեցինք, եկանք ես կողմ։ Չէ, ոնց որ ճիշտ ենք եկել, գնանք, հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Այն կողմից տեսա խոտ էիք դատարկում, ճիշտ եմ եկել։ Ճիշտ եմ եկել, հա։ Բարի օր։ Ազար բարի։ Ուրա խոտը։ Էնա։ Հա, էնա, հա, մենք երևի այսպես ուղիղ որ գայինք արտի միջով, երևի մի 150 մետր կլներ, բայց բան արինք, եկեք հլը գնանք տնանք այդ գործանողն ովքեր էին, դուք էիք թե ուրիշը։ Բա վերջացրեցի։ Այո, ես այսօր վերջացրեցի։ Հա, չասրեցին գործի պահին գանք, հա։ Այս ում տունն է տղեք։ Մուրադյան Գևորգի տունը։ Մենք որդիներ ենք։ Հա, հասկացա, ձեր տունն է։ Այո, մեր տունը։ Երկու եղբայր, Պոնը, Արտակ։ Այո, ախպերուն էս պատտվում։ Հա, անունը Արտակ։ Արտակ, Արտուր։ Արտակն ու Արտուրը։ Դուք ձեր տունը, ձեր հայրական օջախը, ձեր մայրիկը, հա։ Այո։ Բայց ես Տիկին, համեցեք, դուք էլ եկեք։ Այտեղից որ խոսում եք, ոչինչ չի լսում, եկեք ստեղ։ Դե ուրեմն մի եկեք։ Համեցեք Տիկին։ Հա։ Տղեկը աշխատող տղեկ է, չէ՞ ոնց որ։ Ցանկացած հայ տղա աշխատող, ստեղծող, ծարտնկող, վնասվել։ Կարող է անաջող բան գործեն արել տղեկը, թե մայրիկը վնասել, հա՞, թե՞։ Ես ինքս եմ վնասել։ Լավ այգել ունեք։ Զբաղում եք անաստապահությամբ, Արտակ։ Անաստապահությամբ, ասի Արտուր։ Տարբերություն չկա։ Արտակ Արտուր։ Անաստապահությամբ էլ, սայգե գործությամբ էլ հողեր ենք մշակում, գալից հողեր։ Դե ինչ կա էլի գյուղի։ Այս խոտը ձեր դաշտերի խոտն է եղել։ Հա։ Այո։ Ահա։ Մենա մեր արտերից քաղում դերում ենք։ Ինչ խոտ է սա հիմա։ Էսի յոնջա է բերել։ Ինչ է, արվույտ է։ Արվույտեր բերել ենք, հիմնոր բերեցինք գարի, գարուսալով։ Հիմա դուք ձեր անասունների համար էլի խոտ առնելու եք, թե ձեր եղածով։ Դե չէ, մեր եղածով բավարարվում ենք, մեր հերիկումը։ Քանի կով ունեք։ 6 հատ։ Այսինքն մի 600 հակ պիտի հավաքենք, հա։ 1000 հատ հավաքելու ենք, այո։ 1000 հատ նույնիսկ, որովհետև ձերը հեռուստատիտով, հա, այդ հորթը գառել է, չհաշված է։ Մի կովը այդ մի ձմեռային շրջանում գոնե մի 100 հատի հաշվում է, չէ՞։ Մոտավորապես 100 հատ հաշվում ենք մի կովին։ Հա, հետո էլ ասում եք, թե ինչի է միսը թանկ, ինչի է կաթը թանկ, չնայած կաթը գյուղացին էժան է, ազնում, որովհետև այդ կովը մենակ ձմռանը մի ահագին միայն այդ փող է ուտում խոտի տեսքով, էլի տենց ասեմ, կաթը հիմա ինչքանը։ 120 կամ 130 դրամ, մենք չենք անզնում, հազիվ ասենք մեզ երիկումը չենք անզնում, յուղա, պանիրա, մածունը։ Տարբեր տներ ունեք դուք տղեր, թե բոլորը տես տարածքում եք։ Թող աղբերը էլ պատասխան։ Այս մեր տունն է դիմացինը պապի, հորողբոր, հորողբոր, հորողբոր։ Հա, այս ձեր բանը, հա։ Մեր թաղն է այս։ Այս թաղի ո՞նց են ասում։ Հայերի մայլը։ Ո՞նց։ Հայերի մայլը։ Հայերի։ Հա։ Բայց մի րոպե, հայերի։ Հայերի նան դել չեմ ման։ Բայց նանացած ինչ, ո՞ Կիրգիզ չէ։ Հայ են, չէ։ Ես աղել հայ եմ, բայց դա հիմա մեր թաղի անունն էլ հայերի մայլը։ Հասկացա։ Որովհետև ցել է հեռուստադիտով Թաթուլ գյուղում, որքան որ ես գիտեմ, բացառապես հայեր են ապրում, ասենք ի տարբերություն Հացաշենի, քիչ առաջ մենք այնտեղ էինք, այնտեղ նաև եզդիներ կային, ձեր գյուղում չկան։ Չէ, եզդիներ չկան, են կային, բայց ել չեն ապրում, գնացել են։ Դե վաղուց արդեն։ Հիմա ես հայերի մայլում, ինչպես դուք եք ասում, ձեր ընտանիքից քանի մեծով, փուճուրով, երեխայով, թոռներով,
հայրիկ, մայրիկ, պապիկ, տատիկներով։ Ինչն ասած, արի չէլ է, տենց հաշվենք 10, 10 անց։ 10 անց։ Ահա։ Համարապես 40 հոգի ստեղ։ Մի 40 հոգի էլ հորեղբայրներով եկանու։ Տղեկ աշխատանքը բացառապես գյուղի հետ է կապված, թե ուրիշ գործ էլ կա։ Արտերկա։ Դուք ձեր մասին է խոսքը։ Հա, մեր մասին։ Եթե լինում է շինարարություն, հիմնականում ստեղ զբաղվում եմ շինարարությամբ ես։ Եթե չէ, արտերկա։ Այսինքն այս տարի գնացել եք։ Չէ, այս տարի խոպան հասկացողությունը չի եղել։ Անցած տարի։ Չի եղել։ Անցած տարի։ Ձեր համար։ Ես գնացել եմ, հա։ Այս տարի։ Հա։ Կար ժամանակ։ Երկու ամսով, հա։ Ուր։ Է Մոսկվա։ Շոֆերություն։ Գոհ վերադարձակ թե։ Չէ։ Այն գնացողների մեծ մասին, ում ես հարցնում եմ, ասում է, չէ, հիմա սիրելի հեռուստադիտող կտրուկ պտտվում ենք այս կողմ, հիմա տեսեք, թե երեխեք ինչ, այս ինչ մեծ լողավազանա, երեխեք զգուշ, շատ խորը չգնակ, տատիկը թորնիկներին բերել է հովաստելու, ահան, ես աշտարակաց հատկի մարդումներ, եթե անսկացվեն, երեխեքին կարելի է տանել, որովհետև բավականին փորձ ունես տեղ։ Շնորհակալություն, որ մտնում ես լավ, ճիշտ, հայկական օջախ, մի անգամից այդ հայկականությունը սենց դուրս է հորդում և մարդկանց խոսքից, մտքերից նախադասություններից, նաև աչքերից ու իհարկե դեմքի ժպիտից, նայեք այս երեխեքին, մեր վաղվա ուժեղ տղերքը։ Քիչ առաջ ասում է, որ մի քանի օրից հաց քաղը ծորեն գարի հավաքելը կսկսվի, բայց տեսնում եմ, որ այդքան էլ իմ կանխատեսումներում ճիշտ չէի, փաստորեն արդեն հնձել են ժողովուրդը, հա, բարի օր ձեզ։ Ո՞նց եք։ Էս գարիա, չէ։ Հա։ Հիմա ո՞նց անենք, մոտենանք ձեզ։ Ահա, չէ, գալը։ Ահա, դու արի, թե չէ, ցել ցեխոտ ոդկերով չի խանգարի։ Չէ, դե մի մարդ եք, լավ պետք է։ Բարի օր ձեզ։ Բարով եկա։ Բարով տենամ։ Ո՞նց է, լավ։ Լավ գարի, հա։ Հա։ Միջին լավ էլ է։ 10 բալանոց համակարգով եթե գնահատենք, դու գնահատում եք։ Դու 15 ցենտներ ունես։ 15 ցենտներ 1 հեկտարից, քիչ է։ Քիչ է։ Իսկ որակը։ Ոչինչ։ Ոչինչ, արի 10-ից 8-ը գնահատենք, հա։ Հա։ Այս գարին ստացավ 8, նաև գարի աճեցնողը անունը Գևորգ է։ Գևորգ է։ Մուրադյան Գևորգ։ Պարոն Մուրադյան Գևորգը գարի է ցանել ու այստեղ հիմա ինչքան կլինի, ես ինչ։ Էս 2 տոննա գարի է։ 2 տոննա։ Հələ մեկ չեն ես եմ նծի։ Այսինքն մի հեկտարից մի քիչ ավելա արդեն անցել եք, հա, բայց ոչ մեկը լի չեր անցում։ Թե այս դաշտերը մե բունկերել եք ծորն եմ բերի։ Հա։ Հա։ Բայց մնացածինը չի ասել ձերը հասել։ Դե հիմի ցա։ Արևը հատուկ ձեր արտերի վրա է, հա, շողացել, հա։ Ախպի ջան։ Հա։ Գիտեմ, ես քանևը կարկուտել եք եկել հո ձեր արտի վրա չեկավ։ Չէ։ Որտեվ գյուղում մեկը տենց ինձ ասաց որ։ Չէ, չէ, հա։ Չէ, շնորհակալություն։ Հա, բանալարվածությունը ուժի մեջ է, հա։ Որ չի, ախպի ջան։ Չկա։ Հա, շնորհակալ ենք։ Էս գարին դառնալու է անաստակեր, հա։ Հա, անաստակեր։ Նո, հետո արև դուր։ Պամիդորը խիար միարսենք, առնենք երեխի։ Լավ, ես եկել եմ Արտաշատից կամ Արարատի մարզի, չգիտեմ որ գյուղից, բերել եմ, չգիտեմ 100 կիլո պամիդոր, ձեր տիկինն էլ ուզում է այդ պահածոներ անի, 100 կիլոյի դիմաց ինչքան սրանից կտակ։ Դե եմ դի փոխանակում է, դե 100 դրամ էլի, նել արդեն տարբեր չեմ, փոխանակում ենք ու շատ։ Իմ լոլիկ տարժի 1000 դրամ։ Մենը թե խափեցի։ Խոփիր է դի։ Ասմա դեվորը տենց է, իմ գարին էլ արժի 500 դրամ, հա։ Բա, բա, ինչ է, բախ, նա տենց է։ 100 դրամ խոսքի ինել 150, դե փոխանակում ես երթը։ Հասկացա, այսինքն կիլոգրամը 100 դրամի հաշվով, գիտե՞ս։ Ծորենը։ Ինչ կամ որ ընդունում են, այնքանով էլ մենք բան ենք անում, փոխանակում ենք։ Գարին կամ ծորենը։
բարձ ապրանքափոխանակության համակարգը, որ աշխատել է 100-200 հազար տարի առաջ, այսօր էլ գործում է, որովհետև գյուղացին շատ հաճախ կանխիկ դրամ չի ունենում, համ էլ չի ցանկանում կանխիկ դրամի հետ գործունենալ, կանխիկ դրամ չկա, որ ասենք, կամ պետք է ծախենք, կամ էլ պետք է փոխանակում ենք, ուրիշ ոչ բան չկա։ Ծորենի արժեքը հենց 100 դրամ է, 100 դրամ են հաշվում առավ տրագաները։ Իսկ այդ մեր ցանած ծորենը այտենց լավ ալյուրու լավ հաց դառնում է, թե չէ։ Ես շնորհակալ եմ։ Այսինքն դառնում։ Հա, հիմի անցած տարի փոխանակել եմ, տարել եմ նենական փոխը բերել եմ 20 մեշոկ, հա, ալյուր եմ բերել, մնացել է 4 մեշոկ, 20 մեշոկից։ 20 մեշոկ ալյուր եմ բերել, մնացել է 4 մեշոկ ալյուր։ 10 անց ենք։ Հասկացա։ Ու դրանով եք հիմա մենակ է գործանում։ Թե օկտոբ տղերքը սնդրել սալումն եմ, դուկերը բերել դարձում են, ես էլ ստեղ եմ, ուղղակի կարող անձրև կա, ուզում էի լեզու։ Հասկացա, մենք գնացինք, անձրև չկա, խանգարեն։ Անձրև չկա, չխանգարեն։ Հասկացա։ Խնդրեմ, մետան։ Այս խաղողը հաստում, չէ, չէ, ձեր գործ արեք, տուն չեն գնում, այս խաղողը հաստում, հա, ձեր գյուղում։ Ծիրանը կա հաստի, բայց որ խաղողն էլ է հաստում, տեսալորն էլ կա հաստի։ Ես հիշու դաս, օգոստոսի վերջին։ Օգոստոսի վերջին կարելի է այս խաղողը համտեսել, աշխատող մարդկանց տեսնելիս իմ տրամադրությունը բարձանում է 700%-ով։ Հիշեցնեմ, որ ծրագրի հովանավոր էլիտա ընկերությունը ձեզ է ներկայացնում Բոյարսկոյի յուղերի տեսականին, յուղ Բոյարսկոյի համ համով, համ որակով։ Բարև ձեզ, մի հետաքրքիր բակել ենք եկել, որ ասում են 109 տարեկան տատի աստեղ ապրում, ճիշտ է։ Ճիշտ է։ Բայց խնդրում եմ ինձ նկարել եկել։ Հա չէ, ձեզ չենք նկարում, միայն խոսում ենք ու տեսնում եմ շատ լավ գործ եք անում։ Այս ցախավելն է ձեռքս։ Ցախավել չէ, մի ահագին բան, հատակի փայտ է։ Մի նկարեք էլի, խնդրում եմ։ Դե սովորական առօրյա, սովորական տուն, սովորական մաքրություն ու մաքրությունը ամենագնահատելին է ու բան երեխեքով բաներով, հա, ձերոնք են։ Այո։ Հիմա տատին տանն է։ Տատին տանն է։ Կարող եք մտնել ներս եւ տատին նկարել։ Տատին կնկարեմ, տատու հիշողությունը բան ամենից տեղն է։ Այո, իհարկե։ Պատկերացնում եք 109 տարեկան։ Երբեմն լինում են խավարումներ պահիտակ, բայց հետո նորից վերականգնվում են։ Հասկացա։ Այս կերասը համարյա հասելա, բայց այսով պետք է ավակ, ինչ է լավ բերք ունեք։ Այո, ունենք ու բոլորին հյուրասիրում ենք։ Մի հատիկ կարելի է։ Իհարկե։ Այս մեկը ոնց որ հասելա, ձեր անունը տիկին։ Հերմինե։ Հերմինե։ Մեր չքնա հայկական անուններից մեկը, այս տանը ովքեր եք ապրում։ Ես այս տանը հիմա հյուր եմ, ամուսնացած եմ այս տանից։ Դուրս եմ եկել, հիմա հյուր եմ եկել, հայրական օջախ։ Հայրական օջախ եք եկել։ Այո։ Եկել եք հայրական օջախ, ձեզ աշխատանքի են դրել։ Այո, մենք ենք որոշել աշխատել։ Բատան հարցը չի անում։ Տանը հարց չկա, ցավոք սրտի, միայն աղջիկներ են այս տանը, որոնք ամուսնացել են, մնացել են միայն փոքրիկը։ Այն ձեր քույրիկն է գնաց։ Քույրիկը գաք դուք էլ։ Քույրիկը փախա։ Քույրիկը փախա։ Բա փեսեքը։ Փեսեքը այստեղ չեն։ Մենք ենք եկել աղջիկներով ենք։ Փեսեք դուրեն։ Չեն եկել, հիմա այստեղ չեն։ Իրենց տանն են։ Հասկացա։ Երեխեքը ձերոնք են։ Աղբեր քեզ էլ են գործի դրել։ Հլա այ տնա մառունդ ինչա։ Բարսիտը եթե ես շուզեմ չեն կարա դնեն, ամուսը Վալոդիկը։ Վալոդիկը որ շուզի ինքը անի, իրան որևէ մեկը որևէ կերպ չի կարող աշխատեցնել։ Մի վարքան, չգիտեմ, կարելիա տատիկին տեսնել բալես։ Հա, մտնենք տատիկին էլ բարևենք ու թերևս այս խորհրդանշական մտքով էլ, որ մեր մեծերը պիտի երկար ապրեն, մեր մեծերի խորհրդով մենք պիտի ապրենք, մտնենք տատին տեսնելու, հա, արևն էլ արդեն լավ ծակում է։ Բարև ձեզ, կարելի է, ասում են տղամարդիկ տանը չեն, բարև ձեզ։ Այս տատը, դուք տատու։ Թորը։ Թորը, ձեր անունը։ Վան։ Դուք։ Տղեն եմ, Լյովախ։ Տատի բարև։ Լյովա ջան, կարելի է տեղ նստեմ տատի հետ։ Բայց աբա բարևում եք քեզի։ Այսի բարու մեջ մնա, հարկան թիր պատվի, ինքը մեր պես մեծերին է հարկում,
թե դալնակար միավետլանը, մերը լարութը անունը, շարաբել է, տասերկու տարեկան տղեն, մերել է, բեր պրել է, նարել, պրել է, անունը մնացել է, մերը լարութ, թե էդի տարնա անձի հարկողին, կնա։ Տատի, տատի, իմ անունը Վարդանը, Վարդան, հեռուստատեսությունից եմ։ Ո՞նց ես, տատ։ Լավ եմ, բալա։ Տատ, քանի տարեկան ես։ Ես։ Հա։ 112 տարեկան։ 112 են մեր հարցերից մեկը ասում էր 109, ես գիտեմ որ 112-ս էլ 115-ն էլ կապրես։ Տատ, որտեղ ես ծնվել դու, տատ։ Ինչ էլ է։ Որտեղ ես ծնվել։ Ղարսում ես ծնվել դու։ Ղարսի նահանգ, յուղ Նախճուման։ Մանտաշից հարս ես եկեստե։ Հա, ճիշտ է, Մանտաշից։ Ճիշտ է, տատ։ Տատ, լավ, մի հատ թորնեի մի հատ լավ օր շնանք հասա գնանք։ Արփիկ, բարտակար արփիկ ուսնե։ Հենվել ես հեշին Մանտաշին, որբեղ բալքլաթող բալդի, ադի, ադի բոյքաշի։ Բանաստեղծությունը լավ, տատը պաս։ Աբա։ Հա։ Ասում են տղեկն, ասում են մի հատ թորների դորշնի։ Մեր ասում։ Այդ նկարահանողը հեռուստատեսությունից են եկել։ Տելևիզորից։ Տելևիզորից եկել են, հաղորդում են քեզնից վերցնում։ Ասում են թորների դինչ ես մաղթում։ Բալադա մաղթում են։ Իշկան իմ թերներն ընդեն են հարկում, պատվում, գրգով թյուսուներ են եմ, ենկան էլ քեզի։ Հարկեն, պատբեն, շնորկով հալալ կատնատեր հարս ունենած, հարտա էրեխ է կամետ էր, շնորկը հարսինը չեզի դեր։ Բա։ Հարսի ամուսուն է, տարին է։ Կենց է տատը, սիելի հեռուստատիտող 109 տարեկան է տատը դառնում, մեկ երկու ամսից 109 լրանալու է, բնականաբար մենք մեր մեծերին հարգում ենք, մենք մեր մեծերին փորձում ենք հիմնականում հայրիս մասին 99.99 100-ական տոկոսին անունից եմ խոսում, մենք մեր մեծերին պահում ենք ինչպես նորածին երեխու, ու մեր մեծերի խոսքը մեզ համար թանկ է, քիչ առաջ չգիտեմ լավ հասկացաք թե ոչ, ասում էր տղային էր խոսքը ուղում, կարևոր չէ տղային թորանը, ծորանը թե ում, այնպիսի լավ հարց ունենաս, որ նրանք էլ քեզ կարողանան այնպես պայլ, ինչպես հիմա իմ հարցները ինձ, ու նաև ասած, որ հարցի լավը շատ ավելի հաճախ գալիս է հենց հարցի ամուսնուց, այսինքն մեր օջախների հիմքը այրուկին են, մեր օջախների հիմքը հայրն ու մայրն են, մեր օջախների հիմքը մեծին հարգելն է, մեր օջախների հիմքն ու ապագան փոքրերին սիրելն է, ու դրանով է նաև մեր երկիրը երկիր։ Երկիր մեդիայի եթերում ձեզ հետ հանդիպելու ենք հաջորդ կիրակի։ Չգիտեմ որ մարս կգնանք, որ գյուղերում կլինենք, ում հետ կհանդիպենք, բայց համոզված եմ, որ բոլոր նրանք, ովքեր կխոսեն մեր եթերում, խոսելու են մեր երկրի միակը անփոխարինելին ու ամենաճկնաղը լինելու մասին, ու բոլորով միասին կրկնելու ենք ու ապացուցելու աշխարհին, որ աշխարհի ամենալավ երկիրը հայերիս համար Հայաստանն է, որ մեր երկիրը երկիր է։ Ուտելիքը առանց Բայարսկա եւ Բուսական յուղի, այդ նույնն է, ոնց որ սիսը առանց Մասիսի, ոնց որ Հայաստանի հավաքականը առանց Հենոյի, ոնց որ տնային տտեսուհիները առանց հնդկական սերիալի, ոնց որ Երևանը առանց Ղարաբաղցիների, ոնց որ ես առանց ապարիկների, հասկացա՞ք։ Ուշադրություն, այսուհետ գնելով Բայարսկա յուղը, դու հնարավորություն ունեք շահելու մեծ քանակությամբ կենցաղային տեխնիկա, ինչպես նաեւ ուղևորություններ դեպի Երուսաղեմ եւ Արևմտյան Հայաստան։ Ոնց որ ռուսնաս, ոտ է դրուգոյա ցելը։ Ուսական յուղ Բայարսկայը, համ համով, համ որակով։